Բարի լույս, սկսում ենք աշխատանքային օր, առաջին լրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, թե ինչ զարգացումներ են նախորդել մեր այս թողարկմանը այս պահին։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Մոսկվայում հանդիպել է Ռուսաստանի իր պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ քննարկել տարածաշրջանային անվտանգության և կայունության խնդիրների լայն շրջանակ։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման, սահմանային անվտանգության հարցերի, տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման աշխատանքների վերաբերյալ։ Հանգամանալից անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը, Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող հարցերի։ Արարատ Միրզոյանը կարևորել է ռուսական կողմի ջանքերն, այդ թվում ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում ուղղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական և համապարփակ կարգավորմանը։ Վերահաստատվել է եռակողմ հայտարարություններով ձեռք բերված պայմանավորվածությունների կյանքի կոչման կարևորությունը։ Կարևորվել է Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի դերակատարությունը հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի ամրապնդման և սադրանքների կանխման, Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության և կենսագործունեության պայմանների ապահովման գործում։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն ընդգծել է հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց շուտապույտ հայրենադարձման, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանման կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն էլ առաջիկայում կայցելի Հայաստան, սակայն ժամկետները դեռևս հայտնի չեն։ Հայաստանի արտգործնախարարության հաղորդագրության համաձայն արտգործնախարարներ Միրզոյանն ու Լավրովը հանդիպմանը քննարկել են նաև Ռուսաստանի նախագահի Հայաստան նախատեսված պետական այցի և Երևանում կայանալիք ՀԱԲ քաղաքական անվտանգության խորհրդի նստաշրջանի կազմակերպման ընթացքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ այսօր կմեկնի Ռուսաստան։ Կառավարության մամուլի ծառայության փոխանցմամբ նա սեպտեմբերի 6-ից 9-ը Վլադիվոստոկում կմասնակցի բազմաբևեռ աշխարհի ճանապարհին թեմայով Արևելյան տնտեսական 7-րդ համաժողովի լիագումար նստաշրջանին, որը տեղի կունենա Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և այլ պետությունների ղեկավարների մասնակցությամբ։ Նախատեսվում է նաև Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի հանդիպումը։ Երեկ իդեպ Պուտինի օգնական Յուրի Ուշակովը հայտնել է, թե երկու երկրների ղեկավարները կքննարկեն Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցը։ Իսկ նշեմ, որ երեկ երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ դստեր Շուշան Փաշինյանի հետ Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ներկա է գտնվել Ստարմուս գիտության և արվեստի միջազգային 6-րդ փառատոնի բացման պաշտոնական արարողությանը և ելույթ է ունեցել։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, Սահմանադրական դատարանի մեծարգո նախագահ, Ստարմուս փառատոնի հարգելի անդամներ, պետական այրեր, մշակույթի և գիտության գործիչներ, սիրելի հայրենակիցներ, հարգելի հյուրեր։ Ողջունում եմ Ստարմուս գիտության և արվեստի միջազգային 6-րդ փառատոնի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր կառավարությունը աջակցել է 6-րդ Ստարմուսը Հայաստանում անցկացնելու գաղափարը, որովհետև փառատոնի նպատակները հիմնական մասով համընկնում են Հայաստանի Հանրապետության կառավարության ռազմավարական տեսլականի հետ։ Ստարմուսը որպես նպատակ է ձևակերպել հետազոտողների նոր սերնդին ներշնչելը ու կրթելը, հայտնագործությունների ոգին ամրապնդելը և հզորացնելը։ Սա լիարժեք համընկնում է մեր տեսլականի հետ,
որովհետև մենք շարունակաբար մեծացնում ենք գիտության պետության ֆինանսավորումը 2022 թվականին պետական բյուջեով գիտության ֆինանսավորումը ավելացել է շուրջ 83%-ով, լայնածավալ բարեփոխումներ ենք ձեռնարկում կրթության ոլորտում։ Ստարմուսը մեկ հարթակի վրա է դնում արվեստը եւ գիտությունը, ցանկանում տաղանդավոր մարդկանց ներգրավմամբ ոգևորել նոր տաղանդների, գիտությունը ավելի ու ավելի շատ մոտեցնել մարդուն եւ այն դարձնել երջանկության գործիք։ Սա նաեւ մեր կառավարության տեսլականն է։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանում ավելի ու ավելի շատ երիտասարդներ զբաղվեն գիտությամբ, հետազոտությամբ, տեխնոլոգիաներով։ Մենք ուզում ենք, որ ավելին իմանալը, ավելին ստեղծելը դառնա յուրաքանչյուրի տրամադրությունը Հայաստանում։ Ստարմուսը ցանկանում է ձևակերպել հնարավորինս բարդ եւ նույնիսկ անսպասելի հարցեր։ Եվ մեր տեսլականն է, որ միայն չձևակերպված հարցեր ձևակերպելով եւ այդ հարցերին ուղիղ եւ ազնիվ պատասխանելով է, որ Հայաստանը կկարողանանք դարձնել մեր երազանքների երկիր։ Եվ այս իմաստով սա բոլորիս համար հանդիպում է ճիշտ ժամանակին եւ ճիշտ վայրում։ Փառատոնն այս տարի կրում է 50 տարի Մարսի վրա խորագիրը, նվիրված Մարսի վրա առաջին վայրեջքի 50-ամյակին։ Հպարտորեն պիտի ընդգծեմ, որ 1971 թվականին Խորհրդային Միության կողմից Մարս իջեցված Մարս 3 սարքի մեջ էր գտնվում հայ գիտնական ինժեներ Ալեքսանդր Քեմուրջյանի մարսագնացը, իսկ Մարս 3 սարքը երկիր ուղարկեց մոլորակի, այդ մոլորակի առաջին լուսանկարը։ Փառատոնի շրջանակում մենք տոնում ենք նաև մեր հայրենակցի 100-ամյակը։ Բայց ուզում եմ ուշադրություն դարձնել, որ մենք սա անում ենք ոչ միայն որպես պատմական հիշողություն կամ պատմական հարգանքի տուրք։ Աշխարհն այսօր ապրում է Մարս մոլորակի յուրացման եւ մեծ հավանականության բնակեցման գնալով ավելի ու ավելի շոշափելի դարձող օրակարգով։ Եվ մենք ուզում ենք, որ հայաստանցի գիտնականներն ու հետազոտողները իրենց ներդրումն ունենան քաղաքակրթական այս մեգա նախագծին։ Այսօրն աշխարհն ապրում է Ջեյմս Վեբ, Հաբլ եւ Կեպլեր տիեզերական աստղադիտակների դարաշրջանում եւ մենք ուզում ենք հայաստանցի հետազոտողները նույնպես մասնակցեն այս աստղադիտակներից ստացվող տվյալների մշակմանը եւ նմանատիպ նոր նախագծերի մշակմանը ու ստեղծմանը։ Այս առումով ցանկանում եմ ընդգծել Ստարմուս փառատոնի կարևորությունը գիտության, բարձրագույն կրթության եւ մշակույթի ոլորտներում միջազգային գործընկերության ակտիվացման տեսակետից եւ հույս ունեմ փառատոնի հյուրերից շատերին տեսնել մեր նորացող բուհական կրթական համակարգում դասախոսելիս, մեր երկրի բեմերում հյուրախաղերով հանդես գալիս մշակույթի գործիչներին, մեր հետազոտական ու գիտական ծրագրերի մեջ ներգրավված եւ նաեւ հույս ունեմ փառատոնի արդյունքում մեր ավելի ու ավելի շատ հետազոտողներ կներգրավեն միջազգային գիտական նախագծերի մեջ։ Ամփոփելով խոսքս, շնորհակալություն եմ հայտնում փառատոնի հոգաբարձուների խորհրդին, կազմակերպչական ողջ թիմին, մասնակիցներին ու հյուրերին այստեղ գտնվելու եւ այս օրերը մեր հայրենիքում անցկացնելու համար։ Ուզում եմ ընդգծել եւ շնորհակալության հատուկ խոսքեր ասել փառատոնի համահիմնադիր աստղաֆիզիկոս Գարիկ Իսրայելյանին իր բացառիկ ջանքերի համար։ Բոլորիս մաղթում եմ գիտակրթական եւ մշակութային հագեցած օրեր, նոր բացահայտումներ եւ համագործակցության նորանոր հեռանկարներ։ Շնորհակալ եմ։ Ստարմուս փառատոնի բացման արարողության հետևել է Սթիվեն Հոքինգի մեդալի հանձնումը, որին արժանացել է Քուին աշխարհահռչակ խմբի կիրթառահար Բրայան Մեյը։ Այն անվանում են գիտության Օսկար եւ տրվում է նրանց, ովքեր մեծ ներդրում են ունեցել գիտության հարենացման մեջ։ Սթիվեն Հոքինգի անվան երկրորդ մրցանակն էլ շնորհվել է բանաստեղծ էսեիստ Դայան Աքերմանին, իսկ երրորդ մրցանակը պրիմատոլոգ եւ մարդաբան Դեյմ Ջեյն Մորիս Գուդալին։
44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովն ավելի ճչացող փաստերի է տիրապետում, որոնք հրապարակի առնվազն 6 ամսվա ընթացքում։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե հանձնաժողովն անցնում է երկրորդ փուլին, ահռելի ծավալի փաստաթղթեր է ուսումնասիրում։ Տվյալ ոլորտի նաև ինֆորմացված բավականին, քանի որ նաև քննիչ հանձնաժողովի նախագահն տիրապետում եմ շատ ավելի ճչացող փաստերի։ Եվ այդ փաստերի արձանագրումը եւ մեր աշխատանքը մենք կներկայացնենք հանրությանը ոչ մոտ ապագայում, դա կլինի առնվազն 6 ամիս, գուցե եւս 6 ամիս հետո, բայց այն ծավալի աշխատանքը, այն ծավալի փաստաթղթերը, որ մենք տեղափոխել ենք այստեղ մեր համապատասխան կահավորված սենյակ, եւ այնտեղ աշխատում են մեր փորձագետները, նաեւ մեր հրավիրյալները, նաեւ զինվորական մասնագետները, նաեւ այն ամբողջ ծավալը, այն ինչ որ գալիս է, մենք աշխատում ենք եւ պատրաստվում ենք արդեն երկրորդ этаպին, որտեղ արդեն կոնկրետ պատասխանատուները, կարևոր չի, նրանց մեղադրանք առաջադրել են, կալանավորված են թե չէ, վերջին հաշվով մենք մեր ուսումնասիրությունները քննչական գործողություն չեն, մենք քննում ենք այն հանգամանքները, որը բերել են այսպիսի արդյունքների։ Այդ հանգամանքների մեջ բազմաթիվ կոմպոնենտներ կան, միայն մեղադրանական ծավալի մեջ ներառված մեղադրանքը չի, այլ դրանց ծնող հանգամանքները, դրանց հետևանքները, դա կլինի քաղաքական, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական եւ այսին բազմաբնույթ, բազմապիսի, որը ամբողջ ծավալով աշխատում են եւ ես ասեմ, որ նաեւ այն արտախորհրդանական, այսպես ուժերը ներկայացնող ներկայություն կա, մեզ հետ շփվում են ծանոթներ կան, որոնք չի ասի, որ այս ամբողջ ծավալով ներառված են, բայց իրենք էլ իրենց մասով են աշխատանք տանում, որը հարստացնելու է մեր ինֆորմացիոն բանկը։ Դավիթ Սանասյանը, Նորիկյանը, Սամվել Բաբայանի խորհրդատվությունը մեզ շատ արժեքավոր են, օգտակար են ամբողջ պատկերը վերջնականում հասկանալու համար եւ գիտեք որ նաեւ մենք եսնամակներ եմ ուղարկել Վարդան Օսկանին, որի արդյունքում ինքը անհետացավ, բայց ես զգուշացրեցի, որ անհետանալը հեռանկար չունի, որովհետեւ հիմա կանոնակարգ օրենքում մենք պատրաստում ենք փոփոխություն, որտեղ իրենց չներկայանալը կխստացվի, քրեականացվի եւ ես կարծում եմ նախ այս են հարցն, որտեղ բոլորը ովքեր ասելիք ունեն, պետք է գան, որովհետեւ սա մեր երկրի հետ պատերազմյան մեր երկրում դասեր քաղելու մեջ մասնակցություն ունենալուն ամիտված լինելու եւ այնպես որ պետք է մեջ են օրինակ ակնհայտորեն այս հրամանատարները պիտի լինեին ձեր հանձնաժողովում հյուրի կարգավիճակում անցածել պիտի ուղղվեին այո պետք է լինեն եւ չի նշանակում որ եթե իրենք հանձնաժողովում չեն դա չի նշանակում որ հանձնաժողովը իրենց մոտ չի գնալու 44-օրյա պատերազմից մինչև այս տարվա սեպտեմբերի 1-ը Ադրբեջանի զինված ուժերի կողմից արցախցիների նկատմամբ կատարվել է ընդհանուր 112 հանցագործություն, որոնց կապակցությամբ հարուցվել է 92 քրեական վարույթ։ Արցախի դատախազության փոխանցմամբ սպանվել է 18, սպանության փորձի ենթարկվել 126 անձ, հրազենային վիրավորում է ստացել եւ ֆիզիկական բռնության ենթարկվել 65 անձ։ Հափշտակվել է 1 տրանսպորտային միջոց, տարբեր տեսակի հրազենային զինատեսակներից ուղիղ թիրախավորվել է 13 բնակելի տուն։ Վնասվել կամ ոչնչացվել է 6 գյուղատնտեսական տեխնիկա, 21 տրանսպորտային միջոց, 15 այլ գույք, հրկիզվել է 4 այգի։ Ոստիկանությունը մանրամասներ է հայտնում արձականի բնակչի կողմից կատարած սպանությունների վերաբերյալ, մասնավորապես 2 անձի սպանության եւ 3-ի վիրավորելու մեջ մեղադրվող Զորիկ Մելքոնյանն օրեր առաջ էր ներկայացել ոստիկանություն, ապա ձերբակալվել, նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Օգոստոսի 27-ին ժամը 5:10-ին Չարենցավան բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ բուժօգնության են տեղափոխվել Կոտայքի մարզի Արձական գյուղի 2 բնակիչ Պարանոցի եւ Որովայնի բազմակի ծակած կտրած վերքեր ախտորոշմամբ։ Հիվանդանոց տեղափոխված 57-ամյա տղամարդն ու 52-ամյա կինն ամուսիններ էին։ Բուժհաստատություն մեկնած իրավապահները պարզել էին, որ 46-ամյա համագյուղացին մտել էր նրանց ննջասենյակ ու դանակով հարվածներ հասցրել ամուսիններին։ Արձական գյուղի 40
46-ամյա բնակչին հայտնաբերելու նպատակով ոստիկանները գնացել էին նրա բնակության հասցե, որտեղ ննջասենյակում հայտնաբերել էին նրա 35-ամյա կնոջ դիակը, պարանոցը մասամբ կտրած վիճակում։ Նախաձեռնվեց քրեական վարույց, սկսվեցին ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քննչական գործողություններ Արձական գյուղի բնակիչ Զորիկ Մելքոնյանին հայտնաբերելու ուղղությամբ։ Այդ ընթացքում օգոստոսի 30-ին ժամը 8:50-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից Կոտայքի բաժին հաղորդում ստացվեց։ Ոստիկանություն զանգարած քաղաքացին հայտնել էր, որ Բալահովիտ գյուղում մարդ են սպանել։ Րոպեներ անց Կոտայքի բաժին նոր հաղորդում ստացվեց։ Ոստիկանությունն էր զանգել մի ընկերության տնօրեն եւ հայտնել, որ ընկերության Բալահովիտ գյուղի արտադրական տարածքում աշխատակցին դանակահարել են։ Նախնական տվյալներով դանակահարողը Զորիկ Մելքոնյանն էր, որը նախկինում այդ հիմնարկում էր աշխատել։ Ժամեր անց արդեն օգոստոսի լույս 1-ի գիշերը ոստիկանությունը հազանգ էր ստացվել Աբովյան քաղաքի Երևանյան փողոցի բենզալցականի աշխատակցից։ Նա հայտնել էր, որ մի տղամարդ դանակով սպառնացել ու սննդամթերք եւ ծխախոտ էր պահանջել, որոնք ստանալով հեռացել էր։ Ապա վերադարձել էր նույն բենզալցակայան եւ այս անգամ պահանջել փող, անվադող, բջջային հեռախոսի քարտ ու հեռացել։ Նախնական տվյալներով այդ տղամարդը Զորիկ Մելքոնյանն էր։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Կոտայքի մարզային վարչության, Չարենցավանի, Կոտայքի, Հրազդանի եւ Նայիրի բաժինների ծառայողները նրան հայտնաբերելու ուղղությամբ համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումներից բացի բացատրական աշխատանք իրականացրին։ Սեպտեմբերի լույս 3-ի գիշերը Արձական գյուղի 46-ամյա բնակիչ Զորիկ Մելքոնյանը ներկայացավ ոստիկանության Չարենցավանի բաժին։ Նա ձերբակալվել է, դեպքերի հանգամանքներն ու շարժառիթը պարզվում են քրեական վարույթի շրջանակներում։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հանուն Հանրապետության կուսակցությունն էլ մեկնարկել է նախընտրական քարոզարշավը Սյունիքի մարզի Սիսիան խոշորացված համայնքում։ Կուսակցության անդամներն այսօր հանդիպումներ կունենան Բռնակոտ եւ Նորավան գյուղերում։ Վախը, երկչոտությունը, կաշկանդվածությունը հաղթահարելու ժամանակն է։ Սեպտեմբերի 25-ին միասնաբար ազատագրելու ենք Սիսիան համայնքը վախից, անիրավությունից, ամբարտավարությունից, անկյալությունից, նշել է կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը։ Այս տարվա առաջին 7 ամիսներին Հայաստանում գրանցված մահացության եւ ծնելիության ցուցանիշները նվազել են։ Ծնվել է 19470 երեխա, 2021 թվականի նույն ժամանակահատվածի 20164-ի փոխարեն ծնելիության ցուցանիշը նվազել է 3.4%-ով։ Նույն ժամանակահատվածում մահացության ցուցանիշը նվազել է 11.4%-ով։ Հայաստանի պետական պարկն աճել է, սակայն արտաքին պարկը նվազման միտում է դրսևորել։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով պետական պարկը հուլիսի 31-ի դրությամբ կազմել է 9 միլիարդ 974 միլիոն դոլար, հունիսի համեմատ աճելով 42 միլիոն դոլարով։ Արտաքին պարկը դրամով կազմել է 2 տրիլիոն 609 միլիարդ 747 միլիոն դրամ, հունիսի համեմատ նվազելով 42 միլիարդ 589 միլիոն դրամով։ Իրանական խոշոր ավտոարտադրող ընկերություններից մեկը ծրագրում է մեքենաների արտադրություն սկսել Հայաստանում։ Այս մասին իռնագործակալության փոխանցմամբ հայտարարել է Իրանի առևտրի զարգացման կազմակերպության ղեկավարը։ Իրանցի պաշտոնյայի խոսքով իրանական պատվիրակությունը հոկտեմբերի կեսին կայցելի Երևան ներկա գտնվելու Հայաստանում Իրանի առևտրի կենտրոնի բացման արարողությանը։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն անփոփոխ է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 405 դրամով, վաճառում 415 դրամով։ 1 եվրոյի արքը 402, վաճառքը 420 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.41, վաճառում 7 դրամով։ Այսքան են զարգացումները, որոնք առանձնացրել ենք Հայաստանի եւ Արցախի շուրջ, իսկ դուք մնացեք առաջին լրատվականի ուղիղ եթերում, կարճատև դադարից հետո մեզ մոտ հարցազրույցի ժամ է։
Venus էլեկտրոնիկ խանութ սրահներում սպասվում են զովացնող զեղչային տեղումներ, օտորակիչներ, սառնարաններ, սառցարաններ, Venus, հասցրեք գնել, մանրամասների համար venus.am կամ 077 581 777 Ավելացնում ենք ինտերնետի արագությունը, Նրանք կատարեցին։ ավելացնում ենք ալիքների քանակը, ավելացնում ենք րոպեները և շարժական ինտերնետը դարձնում ենք անսահմանափակ։ Ավելի արագ ինտերնետ տանը, ավելի շատ հեռուստաալիքներ և Be Free Unlimit, նոր կոմբո և կոսմոփաթեթներում։ Թիմ Տելեկոմ Armenia, միացիր նորին, միացիր թիմին։ Շարունակում ենք եթերը։ Հանրային էմոցիան շոշափող հերթական քաղաքական հայտարարություններ են հնչել, որոնք խորքային լուրջ խնդիրներ են շոշափում եւ բավական վտանգավոր են։ Մասնավորապես Արցախամուտի մասին ազդարարող ռուսահայ գործարար Ռուբեն Վարդանյանը, որը որոշել է հրաժարվել Կարմիր ռուսական ինքնությունից տեղափոխվել Արցախ, հայտարարել է Հայաստանում ատելություն կա արցախցիների եւ Արցախի նկատմամբ։ Սրան զուգահեռ Հայաստանի տիտղոսակիր ընդդիմությունը փրկության նոր բանաձև է առաջարկում, հայտարարելով, թե Հայաստանն Արցախ է եւ վերջ։ Իսկ այս վտանգավոր հայտարարությունների ֆոնին քաղաքական ետնախոշից նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը ազդարարում է իր մոնո ներկայացման մասին, որի տոմսերը սպառվեցին կայծակնային արագությամբ, այսպիսի կայծակնային զարգացումներ են տեղի ունենում մեր ներքաղաքական կյանքում։ Այս թեմաների շուրջ զրուցելու ենք ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն, հանրային քաղաքական գործիչ Գարեգին Միսկարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Միսկարյան։ Հերթով սկսենք։ Խաղալ հայաստանցի, արցախցի այդ զգայական հակադրության վրա ինչ նպատակ է հետապնդում։ Եթե խոսքը պարոն Վարդանյանի հայտարարության մասին է, ես կարծում եմ դա ազդակ է, նշան է, որ հանրությունը իր մտքում ժողովրդի լեզվով ասած ձեռք քաշի Արցախից։ Այսինքն դա անջրպետ է նոր գծվում, որտեղ մենք նույնանման չենք, մենք նույնը չենք, եւ ըստ էության իր մասնակցությամբ Արցախում տեղի ունեցող իրադարձություններին, որը սպասվում է, պարոն Վարդանյանը ենթադրում եմ, որ տեսնում է Արցախի հայկական մնալու միակ թերևս ռացիոնալ ճանապարհը ռուսական պրոտեկտորատի տակ եւ այդ ուղղությամբ քայլեր է ձեռնարկում, որը լավ է թե վատ կախված կլինի, թե ինչպիսին կլինեն այդ քայլերը։ Ինչ չէին անում Արցախի կամ չեն անում Արցախի ներկայիս իշխանությունները, որ պետք է անի Ռուբեն Վարդանյանը, մասնավորապես ռուսական պրոտեկտորատ դառնալու մասով։ Մենք գիտենք, որ նույնիսկ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը բավական ուղիղ խոսում էր այն մասին, որ մենք պետք է, այսպես հարաբերություններ ունենանք ուղիղ Ռուսաստանի հետ, նշмарելով, որ գուցե նաև քննարկենք ռուսական կազմ մտնելու տարբերակը։ Նայեք, Արցախի հայկական մնալը ինչքան որ պետք է մեզ, այդքան էլ պետք է Ռուսաստանին։ Եվ ինչքանով մեզ ասելով նկատի ունեմ հայերիս։ Հիմա կարող է հայերի մի մասը գտնում է, որ իրեն պետք չի, բայց ես կարծում եմ, որ դա կարևոր հանգամանք է եւ Արցախը պատմականորեն հայկական հող է եւ այն պետք է լինի հայկական, հետեւաբար այնտեղ պետք է լինեն հայերով բնակեցված։
բայց դա չի կարող լինել ըստիս Հայաստանի սուղ ռեսուրսների հաշվին, թե մարդկային, թե նյութական եւ այլն, այսինքն պետք է հասկանալ, թե որտեղից է պետք ներգրավել Արցախում, թե մարդկային ռեսուրսներ եւ թե նյութական ռեսուրսներ։ Այդ առումով ինչ չեն արել իշխանությունները, ներկայիս ոչ մի բան չեն արել, ըստ էության այս վերջին 30 տարում, ինչպես Հայաստանի իշխանությունները, նույնն էլ Արցախի իշխանությունները սեփական շահով էին բացառապես առաջնորդվում, եւ ես կարծում եմ Ռուբեն Վարդանյանի այնտեղ հայտնվելը, ինչքան որ իր կամքից է բխում կամ իր կամքով է առաջնորդվել, այդքան էլ առաջնորդվել է նաեւ այն մտքով, որ իր մասնակցությամբ այդ գործառույթները հնարավոր է իրականացնել ավելի լավ, քան նախքան այդ, այսինքն մարդ ներգրավել Արցախ եւ ռեսուրսներ ներգրավել Արցախ։ Պարոն Միսկարյան, ես ճիշտ եմ հասկանում, որ այսօր մենք մեծ հաշվով բավական դժվարությամբ ենք կարողանալու Արցախը հայկական պահել, պայմանական եմ ձևակերպում, այլ մենք գնում ենք Արցախը ռուսական պահելու ուղղությամբ, որովհետև հակառակ ադրբեջանականն է։ Մենք եթե ճիշտ ձևակերպենք, մենք ընդհանրապես ոչինչ չենք կարող անել, որպես Հայաստանի Հանրապետություն Արցախը հայկական պահելու ուղղությամբ, այո։ Շատ քիչ բան կարող ենք անել, այսպես ասենք, որը բավարար չի եւ բացարձակապես էականել չի իր ազդեցության առումով, բայց ռուսական պահել ասելով ռուսական ազդեցության տակ պահել, բայց հայկական բնակչությամբ դա հնարավոր է, որովհետեւ ըստ իս Անդրկովկասում մնալու կամ Հարավային Կովկասում մնալու Ռուսաստանի միակ գրավականը դա Արցախում իր զորքը այս պահին պահելն է, իսկ զորքը նա կարող է պահել միայն եթե այնտեղ կա հայկական բնակչություն, որին իբր թե պետք է փրկել եւ որին պետք է պաշտպանել։ Այլ հարց է, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ առևտրի մեջ է օգտագործելով տեղի հայկական բնակչությունը, բայց այսօրվա մեր իրավիճակը այնպիսին է, որ մենք չենք կարող վերցնել մեր գլուխը կտրել, որպեսզի դրանից Ռուսաստանը տուժի, հա, դա երկար քաղաքական process-ներ են, դրանք հետևանքներ են եւ կարճ լուծումներ չունեն։ Ձեր ասացի տրամաբանությամբ հասկանալի է այն արտահայտությունը, որը արել է Ռուբեն Վարդանյանը, բայց եթե ավելի խորքային ենք փորձում նայել, արդյոք այս մեթոդով պետք է մենք մոտենանք այդ ամենին, ինչը շատ վտանգավոր է։ Իհարկե մեր հասարակության որոշակի շերտերի մոտ այս տեսակետը, որ հնչեցրել է Վարդանյանը, եղել է, կա նաեւ Արցախի որոշ հասարակության որոշ ներկայացուցիչների, բայց սա որպես քաղաքական, հա, փաթեթավորել ձևակերպել բավական լուրջ խնդիր առաջացնում, որի հետևանքները մենք հետագայում գուցե չկարողանանք հաղթահարել։ Դե հիմա կոնկրետ այդ հայտարարությամբ ես կարծում եմ կարճաժամկետ խնդիր է լուծվում եւ դրա հիմնական ասելիքը այն է, որ ժողովուրդ Հայաստանի հետ հույսեր մի կապեք, Հայաստան Արցախի հետ հույսեր մի կապի եւ քանի որ Հայաստանի եւ Արցախի ժողովրդի միջև, այսպես ասած, չեմ հիշում ոնց է ձևակերպել, բայց այդ անջրպետը կա, ապա Արցախի ժողովուրդը պետք է դեմքով դառնա դեպի Ռուսաստանը եւ իր փրկությունը գտնի այնտեղ։ Հիմա ինչն է հետաքրքիր, գրեթե զուգահեռ սրան կարծես թե հակադիր մի թեզ առաջարկում է խորհրդարանական ընդդիմությունը փողոցում Իշխան Սաղաթելյան ինչ է ասում է Հայաստանն Արցախը եւ վերջ։ Հա, այսինքն իրենք էլ ասում են, որ Արցախը Ռուսաստան է, Հայաստանը Արցախ է, հետեւաբար Հայաստանը Ռուսաստան է, հա, այդպիսի մի սիլոգիզմ է գործում։ Հա, իհարկե առաջի անգամ չեն հայտարարում այդ մարդիկ Հայաստանի ինքնիշխանությունը զիջելու պատրաստակամությունը, դեռ վերջերս չգիտեմ ինչքանով է ճիշտ, բայց Ռոբերտ Քոչարյանի նկարով Հայաստան դաշինքի կարծես է նախկին հայտարարություններ Քոչարյանի հին հայտարարություններ երևի, հա, բայց ես էլ հիշում եմ այդպիսի մի բան, որ ասուլիսների մեկի ժամանակ ինքը ասում էր, որ ինքը կմտածի դրա շուրջ, չեմ հիշում, այնպես չէ։ Բացի այդ, ասում էր, որ Հայաստանը պետք է նախաձեռնող դառնա ռուսական, ինչպես գուբերնիա դառնալու այդ process-ը։ Տեսեք, արժեքային առումով ես այդ մարդկանց չեմ մեղադրում, այսինքն իրանք այդ արժեքներով ապրել են եւ չեն էլ շեղվել։ Իրենց համար Հայաստանի ինքնիշխանությունը երբեք արժեք չի եղել, դա եթե արժեք էլ եղել է, ընդհանրապես առևտրի արժեք Ռուսաստանի հետ, զիջելու գնով, զիջելու ճանապարհով ինչ որ
դիվիդենդներ շահել, այնպես որ իրենք հետևողական են, այդ առումով ողջունելի է, բայց իհարկե մենք ովքեր որ ցանկանում են Հայաստանում արժանապատիվ կյանքով ապրել եւ ովքեր որ մտածում են հայապահպանության մասին, ովքեր մտածում են հայ ինքնությունը այս տարածքում ամրապնդելու կամ որ պետություն կայացնելու մասին, կարծում եմ դա ճանապարհ չի միանշանակ, այսինքն դա քննարկման ենթակա չի ու այստեղ եթե մենք նորմալ պետություն ունենք, այդ հայտարարություն անողները հաջորդ օրը քաղաքականությունից ընդհանրապես չեն խոսա կամ եթե չասեմ պատասխանատվության կենթարկվեին, բայց ակնհայտ է, որ մենք դեռևս կայացած պետություն չենք, դեռևս չունենք բավարար ինքնիշխանություն եւ բավարար ինստիտուտներ, կայացած ինստիտուտներ, որոնք կպաշտպանեն հայկական շահը, ազգային շահը, եւ այդ առումով ով ինչ ուզում ժողովրդի լեզվով բլթացնում է, ինչ ասեմ, վատ է, բայց փաստ է։ Այս ֆոնին պատերազմի հետ կապված ուշագրավ մի քանի մեղադրանքներ հնչեցին, կապված Ջալալ Հարությունյանի, Միքայել Արզումանյանի հետ մեղադրանքներ, որոնք 1.5 տարի անց հանրայնացրին, հա։ Ընդհանրապես հիմնական հարցադրումը, որ այս մեղադրանքների հետ կապված հնչում է, այն է, արդյոք կա քավության նոխազի, հա, այսպիսի ռիսկ։ Անդրադառնանք դրան, այնուհետև մեդալի հակառակ կողմը դիտարկենք։ Իրավական տեսանկյունից կարևոր է պատասխանել, հասկանալ առհասարակ ինչ ա եղել պատերազմի ժամանակ իրավական տեսանկյունից, այսինքն կան կոնկրետ դրվագներ, կոնկրետ փաստեր, կոնկրետ մեղավորներ, որոնք այս կամ այն կերպ զոհերի պատճառ են դարձել կամ նահանջի կամ փախուստի կամ պարտության դրվագային պարտության, հա, ես չեմ կարող մեծ պարտությունը կապել ինչ-որ այդ պարտությունը առաջացել։ Հա, բայց այդ դրվագներն էլ այդպես մի օրում չեն առաջացել, հետևաբար այստեղ ինչքան որ էական է այդ ճշմարտության փնտրտուքը, այդքան էական է կարողանալ այդ ճշմարտության հետևից չգլորվել անդունդը եւ կարողանալ նոր ճշմարտությունների հետևից առաջ նայել։ Այսինքն մենք պարբերաբար եւ միշտ անցյալն ենք փորփրում, ես չեմ հիշում այդպիսի մի իրավիճակ, թե դպրոցում, թե բուհում, թե դրանից հետո, երբ որ ինստիտուցիոնալ մակարդակով ապագային միտված խոսակցություններ կլինեն, հա, մեզ պետք է հասկանալ, որ անցյալը փորփրելը բավարար չի ապագան կառուցելու համար։ Եվ մեր անցյալն էլ Աստված տվել չի խնայել, այնքան շատ է, որ սաղ կյանք փորփրենք, մեկ այլի ճշմարտությունները վերջնական չեն գտնի։ Խնդրահարույց դրվագներն են շատ։ Մեզ պետք է դատական համակարգ կայացնել։ Այդ մարդկանց ով է պատժելու, ոնց է պատժելու, ինչ հիմքով են պատժելու, ոնց է եղել, որ այդ մարդիկ այդպես են դարձել։ Այսինքն այդ ամեն ինչ շատ նուրբ հարցեր են եւ առաջի հերթին արդարությունը վերականգնելու համար անհրաժեշտ է անաչառ դատարան։ Մենք չունենք անաչառ դատարան եւ այդ առումով ինձ համար շատ խնդրահարույց է ով եւ ինչպես է պատժելու այդ մարդկանց։ Միգուցե նրանք ովքեր պատժում են ավելի մեծ մեղավորություն ունեն, քան նրանք ովքեր որ պատժվում են։ Այս ամեն ինչը պետք է հասկանալ, այսինքն եթե մենք ուզում ենք արդարություն վերականգնենք կամ հաստատենք, դա չի լինելու որոշներին պատժելով, դա պետք է լինի ընդհանուր այդ վիճակին գալով, հա։ Իսկ այդտեղ ես չեմ կարծում, որ այսօրվա կառավարիչների մեջ մարդիկ չկան, որոնք իրապես պետք է պատասխանատվության ենթարկվեն նույն կերպ, ինչպես որ այդ մարդիկ Այսինքն սրանք դրվագային մեղադրանքներ են, որոնք մեծ հաշվով չեն կարողանալու տալ այն հարցի պատասխանը, թե ի վերջո մեղավոր եղավ այս պարտության։ Այդ հարցի պատասխանը մենք այդպես էլ չենք ունենալու մեծ հաշվով, որովհետև կարճ ժամկետ առումով մեղավորները շատ են, իսկ երկարաժամկետ առումով ոչ մեկը մեղավոր չի, որովհետև մեր պատմության մեջ այսպիսի դրվագներ հազարավոր են եւ այդ առումով մենք ոչ մի հետևություն կարող է եւ չանենք, հա, այսինքն եթե մենք տենդենսը տեսնենք, այնպես չի, որ սրանից առաջ եղածների համար մենք ինչ որ արդարության հասել ենք։
Օրինակ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանը առաջին դրատվականի մեսեջրություն նշել էր, թե հանձնաժողովը առավել ճչացող փաստերի է տիրապետում, որոնք կհրապարակվի առնվազն 6 ամսվա ընթացքում եւ երկրորդ փուլի են անցել եւ այլն։ Դեռապես հանձնաժողովի աշխատանքի հետ կապված ինչ սպասելիքներ կան։ Ոչ մի առանձնապես սպասելիքներ չկան, ընդհանրապես ոչ միայն հանձնաժողովի, այլ այս կառավարության հետ, այս քաղաքական դաշտում գոյություն ունեցող պարլամենտական ընդդիմության հետ, քաղաքական դաշտից դուրս քաղաքական խմբակների հետ, եթե մենք ուզում ենք պետություն ունենանք, մենք պետք է հասկանանք, որ այս խմբերը մեր պետական շահով չեն առաջնորդվում, որոշ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Դες ասում եմ ոչ ոք պետական շահով չի առաջնորդվում։ Այո, չէ, դե նախ պետական շահ գիտակցում է պետք, այսինքն պետք է պետական գործիչներ առաջի հերթին փոքր խմբերի կողմից իրենց հետաքրքրությունների շրջանակում, այսինքն դա կլինի բնապահպանական, հասարակության տարբեր ճյուղեր, հա, համախմբվել եւ խնդիրներ լուծել, փոքր խնդիրներ։ Եթե այդպիսի 5 հոգանոց ենթադրենք տարբեր փոքր խմբեր 1000 հատ այդպիսի խումբ լինի, այդ 5000 հոգի ինչ որ մի խնդիր է լուծելու։ Դուք պատկերացնում եք ինչ կառավարությունը այդքան ռեսուրս չունի։ Այսինքն այստեղ նստել եւ սպասել, որ Անդրանիկ Քոչարյանը մեր համար պետություն է կայացնելու, դա չի լինելու, առավել եւս եթե հաշվի առնենք այդ կառավարիչների արժեհամակարգը եւ եթե մենք տեսնենք, կարողանանք տեսնել այն ինչ իրանք արդեն անում են, հա, այսինքն դա պետականության հետ կապ չունեցող բան է, հա, նույն հիմա կասեք արջը 7 երկիտի 7-ն էլ հատիսի մասին է, նույն հատիսի հետ կապված օրինակը ակնհայտ է, որ այս մարդիկ չեն հասկանում ինչ են անում եւ ինչա պետությունը։ Հետևաբար նստել խոսալ թե Անդրանիկ Քոչարյանը ինչքան է օբյեկտիվ կամ ոնց է այդ հանձնաժողով գործելու, դա պետականության հետ կապ չունեցող բան է։ Անդրանիկ Քոչարյանի հանձնաժողովը կարա գործի, բայց մենք մտնենք Ռոբերտ Քոչարյանի երազած միութենական պետություն։ Դե հետո չեն հակասում իրար։ Դե բացարձակ չեն հակասում, իհարկե։ Եթե հիշում եք 44 օրյա պատերազմը սկսվեց մի քանի օր հետո, երբ որ նախորդ հանձնաժողովը քննեց եւ բացեց, որ ապրիլյան պատերազմում ոչ մեկը մեղավոր չէ։ Հետաքրքիր պարոն Միսկարյան, նաև անդրադառնանք այն թեմային, որը արդեն համացանցում մեծ աղմուկ է հանել, խոսքը նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի մոնո ներկայացման մասին է, քաղաքապետ, որի պաշտոնավարման ընթացքում ՊՎՑ-ն հայտնաբերել է 8.5 միլիարդ դրամի խախտումներ, այսօր այսպես բավական սկանդալային մուտքով մտնում է վերադառնում է իր ոլորտ, մոնո ներկայացում եւ այլն եւ տոմսերի ահռելի կայծակնային արագությամբ վաճառք։ Ընդհանրապես այս երևույթին նայենք, դուք ինչպես եք վերաբերվում պաշտոնյան, այնուհետև նման հայտարարություններ, սկանդալային մուտք եւ ինչ նպատակ է հետապնդում Հայկ Մարությանը, շատ են չէ գրում այսօր թե ուզում է քաղաքականություն մտնել, փորձում է շոշափել հանրային տրամադրություններ եւ այլն։ Ես նայել եմ այդ փոքր դրվագը, որ ինտերնետում տարածվում էր Հայկ Մարությանի ներկայացման հետ կապված, այնտեղ ասում է բոլոր հարցերի պատասխանները ներկայացման ժամանակ։ Հիմա ինչ նպատակ է հետապնդում, ինչու է անում, ոնց է անում, ոնց են բացահայտել, կարծում եմ հանդիսատեսը հենց այդ հարցերի պատասխանները ակնկալելով է նաև, չնայած ես կարծում եմ դա մարքեթինգային քայլ է իհարկե, բայց եւ այնպես որոշ հարցերի պատասխաններ գուցե եւ հնչեն։ Ես ավելի շատ ափսոսում եմ, որ Հայկ Մարությանի նման ազնիվ, ինչքանով որ ես իրեն ճանաչել եմ անձնապես եւ կազմակերպչական բարձր ունակություններով մարդը ոնց հասկացա դուրս է գալիս կամ դուրս է եկել հանրային կյանքը կազմակերպելու միտված այդ գործընթացներից։ Կազմակերպչական լավ ունակություն չխախտելով անմեղության կախավարկած ունեցող անձի օրոք 8.5 միլիարդի խախտումներ է լինում։ Նայեք, այդ խախտումները շատ դժվար է ասել, թե ինչպես դուք ես չգիտեմ ով ինչքան է տեղյակ պետական կառավարման համակարգին, այդ վարչական ապարատին եւ այն օրենքներին ու այն
ավանդույթներին, որոնք գործել են մինչև հիմա եւ ասեմ ձեզ գործ անել այս համակարգի մեջ աշխատել եւ այս կամ այն կերպ չշրջանցել կամ չփորձ ամենայն ազնվությամբ եմ ասում ես դա մի քանի դրվագներով հանուն զենքի մասին օրենքի հետ կապված, նույն հրաձգարանների հետ կապված, այս պետությունը այնպիսի օրենսդրական դաշտով են խճճել ու փաթաթել, որ շատ տնտեսվարողներ կհիշեն, մինչև 18 թվականն էլ հնարավոր չէր աշխատել եւ օրենք չխախտել։ Այդպես էր գրած, որովհետեւ դու պիտի այդպես աշխատեիր, որ անընդհատ այդ կեռից կախված լինեիր իրանց, հա, որ ոնց ուզեն այն անեն։ Հայտնի է, որ այս գործող վարչակազմն էլ որ եկել է առանձնապես չի բարելավել այդ օրենքները, փոփոխում է միայն նրանք, որը քաղաքական նպատակներով իրան արագ է փոփոխում, նրանք, որը քաղաքական նպատակներով, իհարկե լավ գործել կարող անում են, ես չգիտեմ, բայց այն ինչքանից ես դեռ չի ընդունվել զենքի մասին օրենքը, որ կընդունվի եւ ինչ ձևով կընդունվի, այդ ժամանակ կասենք շնորհակալություն կամ կասենք հերթական ձախողումներ, հույս ունեմ, որ կընդունվի, ես շնորհակալություն կհայտնեմ, բայց դեռ սպասենք, հա, որովհետեւ ես գիտեմ մի քանի նախագծեր, որոնք ընդունվել են եւ դրանք այնքան թերի են որ ավելի լավ է չընդունվեին, այո։ Այդ առումով հիմա եթե դու մարդ ես, որը որ ցանկանում է իրապես կայացնել քաղաքային ենթակառուցվածքները, հա, օրինակ, չգիտեմ, աղբահանության հարցը լուծել, ջրմուղի հարցը լուծել, ինչ որ վիճելի տարածքների հարցեր լուծել, այդ դա եղած օրենսդրական փաթեթներով դժվար անել, այսինքն եթե ուղիղ այդպես չարաշահումներ գուցե դժվար գտնել, բայց խախտումներ որպես այդպիսին եւ դրանց էլ վերագրել ինչ որ վնասներ դժվար չի։ Այսինքն ինչ որ մի հող չի օտարվել, կարող ես գալ ասել, որ օրենքի խախտմամբ չի օտարվել, չարաշահվել է այս մարդու, որի վրա շինություն կար ենթադրենք, հա, օրինակ Աբովյան փողոցի վրա Գագիկ Ծառուկյանի այդ հայտնի շենքը, որ կիսատ է մնացել, Հայկ Մարությանի ժամանակ կասեցվել, կարող է գան ասեն թղթերով նորմալ էր, դու կասեցրել ես, պետությունը այսքան վնաս է կրել։ Հիմա մենք պետք է ասենք, որ դա Հայկ Մարությանը չարաշահել է իր պաշտոնը, եթե հա, խնդիր չկա, էլի թող մեղավորը թող պատժի։ Եվ մի տրիվիալ հարցադրում, որոնք հանդիպում է գրառումներում, հետևյալն էր Հայկ Մարությանը ետնամուտքից էր մտել քաղաքապետարան, թե ոչ։ Ես կարծում եմ ոչ։ Հայկ Մարությանը բավականին Նիկոլ Փաշինյանը հենց այնպես չի ընտրել Հայկ Մարությանին կամ եթե ավելի ճիշտ ձևակերպենք Նիկոլ Փաշինյանը չի ընտրել Հայկ Մարությանին որպես թիմակից, որովհետև նա ետնամուտքով մտնելու վարպետ էր, այլ որովհետև իրենք պայքարակից էին որոշ դրվագներով, ես հիշում եմ տարբեր հանրային բողոքի ակցիաների ժամանակ իրենք հանդիպում էին, զրուցում էին, ես էլ այդ միջոցառումների ժամանակ եմ անձնապես ճանաչել երկուսին էլ, այսինքն կար գաղափարական, եթե այսպես ասենք ընդհանրություն կամ նպատակների մեջ կար ընդհանուր մոտեցում, հետո բայց ես կասեմ, որ Նիկոլ Փաշինյանը շեղվեց նախնական ուղուց, ոչ թե Հայկ Մարությանը։ Շնորհակալ եմ, պարոն Միսկարյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր դիտողներին հիշեցնեմ, զրուցում էի ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն, հանրային քաղաքական գործիչ Գարեգին Միսկարյանի հետ։ Իսկ մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը առաջին լրատվականի ուղիղ եթերում, քիչ անց կամփոփեմ օրվա այլ լրահոսը, միջազգային լուրերը եւ տարածաշրջանային զարգացումները։
Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյումբարյամովը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Քերեն Դոնֆրիդի հետ, մտքեր քննարկել փոխանակել տարածաշրջանում տիրող իրավիճակի, այդ թվում հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերի և երկկողմ օրակարգի հարցերի շուրջ։ Բայրամովը ներկայացրել է Բրյուսելում կայացած հանդիպման մանրամասները, նշել, թե հանդիպման արդյունքներով արտգործնախարարներին հանձնարարվել է պատրաստել խաղաղության պայմանագրի նախագծի տեքստերը և նշել, որ Ադրբեջանը իբր պատրաստ է դրան։ Իրանը, Ադրբեջանը և Ռուսաստանն էլ կքննարկեն համագործակցությունը հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի շրջանակներում, այս մասին հայտարարում է Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին, նշելով, որ երեք երկրների ներկայացուցիչների հանդիպումը կկայանա հաջորդ շաբաթ Բաքվում։ Նա հիշեցրել է, որ երեք երկրները հյուսիս-հարավ միջանցքի անդամ են։ Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ բանակի գեներալ Յաշար Գյուլերն այցելել է Ադրբեջան։ Տեղի լրատվամիջոցների փոխանցմամբ Գյուլերը նախատեսում է այցելել Բաքվի Էքսպո կենտրոնում անցկացվող ադրբեջանական 4-րդ միջազգային պաշտպանական ցուցահանդես և մի շարք հանդիպումներ ունենալ։ Իսրայելի կառավարությունն հավանություն է տվել Թուրքիայի հետ ավիացիոն համաձայնագրին։ Պայմանագրի համաձայն իսրայելական ինքնաթիռները այսուհետ կկարողանան վայրէջք կատարել Ստամբուլում և Թուրքիայի այլ կետերում և թռիչք կատարել այդտեղից։ Իսրայելի վարչապետ Յայիր Լապիդը ողջունել է գործարքը որպես կարևոր ռազմավարական քայլ տարածաշրջանում կայունության և բարգավաճման ուղղությամբ, որը նշանակալի ներդրում կլինի երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման մեջ։ Հաջորդ քայլը դեսպանների նշանակումն է, հավելել է նա, անցյալ ամիս երկու երկրները պայմանավորվել էին վերականգնել դիվանագիտական հարաբերությունները դեսպաններ նշանակելով։ Թուրքիայի նախագահի աշխատակազմի հանրային կապերի վարչությունն այդ երկրի արտաքին քաղաքականության վերաբերյալ գիրք է հրատարակել, որում անդրադարձ կա նաև Հայաստանի հետ հարաբերություններին։ Գրքի 5-րդ գլուխը ներառում է այնպիսի թեմաներ, ինչպիսիք են տարածաշրջանային համագործակցության գործընթացներում Թուրքիայի բազմակողմանի նպաստը, Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորման նախաձեռնությունները, Բաքվի և Թուրքիայի միջև ուղիղ կապի ապահովման ուղղությամբ ջանքերը և նախկին հակամարտության գոտիներն առևտրի համար վերաբացումը։ Ամփոփենք միջազգային զարգացումները, Ռուսաստանը շարունակում է գազը որպես Եվրոպայի դեմ զենք օգտագործելու իր քաղաքականությունը։ Ռուսաստանյան սոցցանցերում վիրուսային տարածում է ստացել այս տեսահոլովակը, որը վերագրվում է Գազպրոմին և ուղեկցվում է այսօրինակ մեկնաբանություններով։ Հիշեցնում ենք եվրոպացի գործընկերներին, որ ձմեռ
Մոսկվայի քաղաքային դատարանը պետական դավաճանության գործով լրագրող Իվան Սաֆրոնովին դատապարտել է 22 տարվա ազատազրկման խիստ ռեժիմի գաղութում։ Մեղադրող կողմը պահանջել է լրագրողին դատապարտել 24 տարվա ազատազրկման և 5 միլիոն ռուբլու տուգանքի։ Իվան Սաֆրոնովը ձերբակալվել էր 2 տարի առաջ։ Լրագրողը մեղադրվում է Չեխիայի և Գերմանիայի հետախուզական ծառայությունների գործակալներին գաղտնի տեղեկատվություն փոխանցելու համար։ Ռուսաստանի արտգործնախարարությունը պատժամիջոցների ցուցակում է ներառել 25 ամերիկացու, այդ թվում դերասաններ Շոն Փենին և Բեն Սթիլերին։ Բացի դերասաններից պատժամիջոցների ցուցակում են հայտնվել նաև առևտրի փոխնախարարը, Համաշխարհային քաղաքականության ինստիտուտի աշխատակից, Արիզոնայի դեմոկրատ սենատորներ և այլ անձինք։ Հունաստանն էլ քննադատել է Թուրքիայի ագրեսիվ ռետորաբանությունն ու սպառնալիքները, որոնք հիշեցնում են հույներին 1922 թվականին Փոքր Ասիայում տեղի ունեցած աղետի մասին։ Իսկ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, թե թուրքական ուժերը մեկ գիշերվա ընթացքում կարող են ներխուժել Հունաստան։ Մեծ Բրիտանիան զգալիորեն ընդլայնելու է ուկրաինացի զինվորականների մարտական պատրաստության ծրագիրը, կուրսը երկարաձգվելու է 3-ից 5 շաբաթ, արդեն շուրջ 4700 ուկրաինացի զինծառայող Անգլիայի հյուսիսում, հարավ-արևմուտքում և հարավ-արևելքում գտնվող ռազմաբազաներում ուսուցում է անցել։ Նախատեսվում է, որ տասնյակ հազարավոր ուկրաինացի զինվորներ վերապատրաստման դասընթացներ կանցնեն Բրիտանիայում։ Ուկրաինան գերությունից վերադարձրել է մոտ 600 մարդու, այդ երկրի ազգային տեղեկատվական բյուրոյի ղեկավար Ալեքսանդր Սմիրնովի խոսքով վերադարձածների թվում մոտ 100 քաղաքացիական անձ է, մյուսները զինվորականներ են։ Բացի այդ, ինչպես հայտարարում է Սմիրնովը, Ուկրաինայի վերադարձել 53 երեխա, որոնք ապօրինաբար տեղափոխվել էին Ռուսաստանի տարածք։ Ուկրաինայում տեղեկություններ են հավաքում և վավերացնում երկրից դուրս բերված քաղաքացիների մասին, այսօրվա դրությամբ հաջողվել է պարզել ավելի քան 30,000 մեծահասակի և գրեթե 7300 երեխայի տվյալ։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի ամենօրյա վերլուծական զեկույցը նվիրված է ուկրաինական հակահարձակմանը հարավում և արևելքում, որը ըստ փորձագետների շարունակում է զարգանալ։ Նշվում է, որ ուկրաինական զորքերը Խերսոնի շրջանի արևելյան հատվածի մի շարք ուղղություններով առաջ են ընթանում և վերահսկողություն են հաստատել Դոնեցկի շրջանի Սևերսկի Դոնեցկ գետից այն կողմ ընկած տարածքի նկատմամբ։ Փորձագետները նաև եզրակացնում են, որ ուկրաինացի զինվորականները նշանակալի առաջընթացի են հասել։ Իսկ Վլադիմիր Զելենսկին համոզված է, որ ռուսական օկուպացիոն բանակն ի վերջո կփախչի Ուկրաինայից, առանց փրկության հույսի, այս մասին նա ասել է երեկոյան իր ուղերձում։ Մեջբերում է, Ուկրաինայի զինված ուժերը շարունակում են հետևողականորեն ճշգրիտ ոչնչացնել զավթիչների պահեստները, հենակետերը, անցումները, շտաբները։ Ռուսական բանակը մտավ Ուկրաինայի տարածք չսպասելով դիմադրության և նրանք այստեղից կփախչեն չունենալով փրկության այլ հույս, ընդգծել է Զելենսկին։ Ուկրաինայում ռուսական բանակի կորուստները հասել են 25,000-ի, այսպիսի հայտարարություն արել Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Օլեսը։ Նախարարի խոսքով ռուսների ընդհանուր կորուստը ներառյալ վիրավորներն ու գերիները կարող են կազմել մոտ 80,000։
Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 50,100 ռուս զինվորի, ոչնչացվել է 2087 տանկ, 4488 զրահամեքենա, 1167 հրետանային համակարգ, համազարգային կրակի 294, հակաօդային պաշտպանության 156 համակարգեր, 236 ինքնաթիռ և 206 ուղղաթիռ։ Այսքան էին զարգացումները, որոնք առանձնացրել ենք Հայաստանի, Արցախի և աշխարհի շուրջ, մենք այդ զարգացումներին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Տաղավարում աշխատեց Վալոդիա Մուշաղյանը, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվեք մեր Facebook-յան, YouTube-յան և Telegram-յան ալիքներին։ Վերջին լուրերն իմացեք առաջինը, միասին պայքարենք օտար ու կեղծ օրակարգերի դեմ։
բազմաթիվ հետաքրքրություններից կարծում եմ հենց գիտության ճամբար կոչվածը, science cap-ը, որ օպերայի այդ հարակից տարածքում պետք է լինի, կարծում եմ առավել կարևոր է։ Աղջկաս մասին նշեցի, այդ պատահմամբ ստացվեց, այսինքն հիմա երբ որ ես իրան ասում եմ, դու գիտես, որ այդ փառատոնը ու պատմում եմ փառատոնի մասին, իրան ասում եմ, այ որ դու ասում ես, որ ես մտածում եմ տիեզերագետ դառնամ, աստղագետ դառնամ, հիմա սենց փառատոն է, որը գալիս է Հայաստան նաև, ու ինքը տենց աչքերը փայլում է ու կարող է չդառնա, բայց մենակ այն որ դրա մասին խոսում արդեն շատ հետաքրքիր է։ Գուցե մի երեխա, մի պատանի, մի երիտասարդ հնարավորություն ունենալով շփվել մի աշխարհչափ գիտնականի հետ, մի մարդու հետ, որը իրեն շատ մատչելի լեզվով կներկայացնի իրեն թե ինչ է աստղաֆիզիկան, կարող է իր համար վճռորոշ լինել, իր կյանքի համար վճռորոշ դերակատարում ունենալ։ Եվ վերջապես ուրախ եմ, որ կարողանում ենք Հայաստանում Սարմոսի միջոցով նման մեծ, ինչպես ասեմ, աշխուժություն ստեղծել եւ հավատում եմ, որ 6-րդ Սարմոսից հետո մենք նոր էջ ենք բացելու հայկական գիտության համար։ Սարմոսի միջոցառմամբ մենք շատ ավելի շատ երիտասարդներ կունենանք, որ կգնան դեպի գիտություն, կգնան դեպի բացահայտելու գիտության գաղտնիքները, բացահայտելու տիեզերքի գաղտնիքները, ինչը մեզ էլ ավելի մոտ կմոտիկացնի այդ տիեզերքին։ Սարմոս 6 փառատոնը Հայաստանին կարծում եմ շատ բան կտա, մասնավորապես պատանիներին եւ երիտասարդներին կտա երազելու հնարավորություն, աշխարհը շատ ավելի լայն տեսնելու, մտածելու հնարավորություն։ Այդ խտությունը Նոբելյան մրցանակակիրների մեկ քառակուսի մետրորյա կամ մեկ երկրում կտա իր արդյունքը եւ վերջը մենք էլ կունենանք Նոբելյան մրցանակակիր, որը կունենա հայկական ուրեմն պասպորտ։ Մենք միջոցառումների մասին միշտ պատկերացնում ենք, որ եկան միջոցառում արեցին, գնացին, հա, բայց Սարմոսը սկսվում է հենց այսօր։ Կարող է լինի վաղը ձեր համար։ Ուղղակի պարկեք եւ նայեք տիեզերքին։ Կարծում եմ, որ ինձ համար արդեն շատ ուշ է աչքի ընկնել աստրոֆիզիկայով, օրինակ, կամ որևէ այլ գիտական ունակություններով, այդ պատճառով չլինելով գիտնական եւ չլինելով գիտության որևէ ոլորտի ներկայացուցիչ, ունենալ հնարավորություն այս ասպարեզում, այս միջավայրում որևէ ներկայություն ունենալ, ինձ համար պատիվ է։ Ընդհանրապես շփումը Նոբելյան մրցանակակիրների, աշխարհչափ գիտնականների, ՆԱՍԱ-ի ղեկավարների եւ այլնի հետ չափազանց կարեւոր է եւ կարող եմ նշել, որ շատ տարիներ առաջ, երբ իմ ամենամեծ հոբին էր աստղագիտությունը եւ տիեզերագիտությունը այս պարագայում, հետեւում էի Սարմոսին եւ այդ թոքերին հետեւալով, երկխոսություններին, խոսակցություններին ես ինքս էլ փորձել եմ ինձ համար մաքսիմումը քաղել եւ կարելի ասել երազելու այդ հարցում, ինչ որ այսօր ես ունեմ, ինչ երազանքներ ունեմ, աստղագիտությունը մասնավորապես շատ մեծ դերակատար ունեցել։ Սարմոսը միջոցառում չէ։ Սարմոսը կարելի ասել, որ ապրելակերպ է տիեզերքի հետ համերաշխության մեջ։ VR-ը միացրեցին քայլաբերին, ստացան Metagate-ը, սարք, որն օգնում է հաշմանդամություն ունեցողներին զգալ դահուկ քշելու, քայլարշավներին մասնակցելու, կապմել ճոպանուղով տաթևի վանք հասնելու էքստրիմը։ Որսի խաղա լինելու, վազելա լինելու, հեծանիվ քշելը կա, այդ միջավայրերում այդ ամեն ինչը կա, որպեսզի ինքը կարողանա այդ խաղերով ղեկավար, այս կնոպկաներով ու իր մարմնի շարժումներով ղեկավարի ամբողջ խաղը։ Այս խաղերը ժամանցից բացի նախ եւ առաջ նպաստում են վերականգնողական գործընթացին։ Գաղափարը եկավ ապրիլյան քառօրյա պատերազմից հետո։ Զինհաշմանդամների հետ աշխատելու ժամանակ առաջացած խնդիրները ստիպեցին փնտրել ու գտնել լուծումներ։ Հաշմանդամություն ունեցող մարդուն կանգնացնումից ինքերը ֆիքսում էի, ասում էի դե անում ենք պտույտներ, հա, քաշի կրում, հա, ու հետո մի 4 հոգով մեկը բռնում էր հիվանդին, մյուսս ոտքերն էր սենց քայլացնելով տանում էր։ Այդ ամեն ինչը դրել եք սնամը։ Այո, այո։ Երբ որ գնում ենք աշխատում ենք պացիենտի հետ, մենք ասում ենք, այ դու պատկերացրու, որ դու քայլում ես, պատկերացրու, որ ոտքդ շարժում ես, հա, դա մեր մասնագիտության մեջ կոչվում է իդիոմոտոր վարժություններ։ Դրանք մտովի կատարվող վարժություններն են, որոնք որ նոր նեյրոնային կապերի, նյարդային կենտրոնների ձևավորմանն են
նպաստում։ Հիմա մենք փորձել ենք այս մի քանի, հենաշարժողական համակարգը քայլաբերի շնորհիվ շարժման մեջ դնելով կապել վիրտուալին, որ այս երկու կողմից ինքը ռեաբիլիտացիա է իրականացնում։ Ոսկրերի փխրունություն, պարկելախոց, հաշմանդամության հետ զարգանում են 30-ից ավելի հիվանդություն։ Դրանք էլ իրենց հերթին հետագայում պահանջում են առանձին միջամտություններ, բարդացնում թե պացիենտի ու թե բժիշկների գործը։ Միանգամից ասեմ, որ սա 100% չի վերականգնում քայլելու ֆունկցիան, այլ ոչ մի սարքավորում ու աշխարհի վրա ոչ մի սարքավորում գոյություն չունի, որ 100% կվերականգնի քայլելու ֆունկցիան։ Բայց սա ինքը կանխարգելում է հաշմանդամության հետ զարգացող հիվանդությունները եւ որոշակիորեն նպաստում է քայլելու ֆունկցիային, կախված օրգանիզմից, կախված վնասվածքից, կախված պարապմունքի հաճախականությունից։ Սարքի դեմոտարբերակը ստեղծեցին մի քանի հոգով, հիմա թիմում 10-ից ավելի մասնագետ կա։ Ինժեներներ, ֆիզիոթերապևտներ, հոգեբաններ, ծրագրավորողներ մեկտեղել են ուժերը, որ աշխարհում վերականգնողական բուժման նոր զարգացող ուղղության գործում ներդրում ունենան։ Made in Armenia մակնշմամբ արտադրանքի տեսքով։ Ուսումնասիրեցինք որոշ ֆիզիկայից արդեն վաղուց տրված կանոններ, որոնք մարդիկ մաթեմատիկորեն դուրս էին գրել դրանց բանաձևերը, թե դրանք ոնց են տեղի ունենում։ Սակայն որպեսզի այդ ամենը ավելի էֆեկտիվ եւ արագ կատարվի, մեզ պետք էր, որ այդ ամենը թարգմանվի համակարգչային լեզվով։ 15, 20, 50 տարի առաջ այդ խնդիրները մենակ մարդիկ կարային լուծեին մենակ իրենց ձեռներով ու այդ տևում էր շատ երկար ժամանակ, իսկ հիմա մենք կարանք գրենք լավ կարճկոդ, որ մեզ համար շատ երկար այդ նույն խնդիրը կլուծի։ Դասընթացին իմ առջև դրված էր այսպիսի խնդիր, որպեսզի հաշվարկեմ ջերմային պայթյունի բոլոր ատոմների հեռավորությունը պայթյունի կենտրոնից։ Նյուտոնի մեթոդով ստացանք մեր հիմնական բանաձևը, վերլուծեցինք ավելի պարզ մեքենային լեզվի եւ ստացանք գրաֆիկ։ Ես իմ խնդիրը լուծել էի 4 լեզուներով՝ Python, Pascal, JavaScript ու C#։ Կոնկրետ իմ խնդիրը հետևյալն էր. սենյակի որևէ կետում ունենք տաքացնող սարք, որը ժամանակից կախված XY կոորդինատներով տարածվում է ու սենյակը տաքացնում է։ Խնդիրը պիտի լուծեինք, դե բնականաբար ֆիզիկական ու մաթեմատիկական, հատկապես մաթեմատիկական օրենքներ ու թեորեմներ կիրառելով։ Ստացված արդյունքից երևում էր, որ հարթության կենտրոնական մասը ամենաշատն է տաքանում ու այդպես ջերմաստիճանը նվազում է համեմատաբար գնալով եզրերին։ Այդտեղից կարելի էր հետևել, որ մեր ռադիատորը սենյակի կենտրոնում էր դրված։ Օրինակ ես լուծեցի այդ խնդիրը C++-ով, իսկ իմ մյուս երկու խմբի անդամները լուծեցին JavaScript-ով եւ Java-ով։ Իմ առջև դրված առաջադրանքը հետևյալն էր. մենք ունեինք մի հատ մարմին ու օդը որոշակի արագությամբ գալիս էր դեպի այդ մարմինը։ Առաջադրանքներ գտնել, թե որքանով կփոքրանա օդի արագությունը, երբ որ ինքը կպնի մարմնին, պարզ է դառնում, որ եթե ավելի մոտիկ լինի մարմնին, ավելի արագությունը շատ կփոքրանա, իսկ ինչքան հեռու գտնվի օդը, այդքան արագության փոփոխությունը ավելի քիչ կլինի։ Իմ թիմակիցների աշխատանքները տեսա էլի շատ հետաքրքիր էր։ Այնտեղ մարդ կար, որ կովի աերոդինամիկան էր որոշել, մարդ կար ուղղաթիռի այդ թևի աերոդինամիկան էր որոշել։ Դες որ դրոնը ֆորման ներքևից այդ օդը դուրս է գալիս, այնց սֆերայով, դրա անիմացիան է։ Երբ որ մենք AI-ով վայելելով կարողանանք ստեղծել այնպիսի պրոդուկտներ, որոնք այդ մեխանիկական աշխատանքը կկատարեն մարդու փոխարեն ու մարդը արդեն թակերտներում ստիպված կլինի զբաղվել ստեղծագործական աշխատանքով, ինձ թվում է ամբողջ աշխարհում դա շատ կարևոր ու մեծ փոփոխության կբերի։ «2016 և 2020 թվականներին պատերազմական գործողություններին մասնակցած գործազուրկ քաղաքացիները պետության կողմից աջակցություն կստանան մասնագիտական ուսուցման և զբաղվածության ապահովման նպատակով։ Ծրագիրը բաղկացած է 3 բաղադրիչից՝ մասնագիտական ուսուցում, աշխատանքային փորձառություն գործատուի մոտ
միանվագ փոխհատուցման տրամադրում գործատուին։ Առաջին բաղադրիչի շրջանակում քաղաքացին հնարավորություն ունի անցնել մասնագիտական ուսուցում մինչև 5 ամիս տևողությամբ։ Պատերազմի մասնակիցն ուսուցումը կարող է անցնել գործատուի մոտ կամ նրա կողմից ընտրված ուսումնական հաստատությունում կամ միասնական սոցիալական ծառայության կողմից առաջարկվող ուսումնական հաստատությունում։ Ուսուցման ամբողջ ժամանակահատվածում քաղաքացուն տրամադրվում է ուսման վարձի փոխհատուցում յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով։ Բացի այդ տրամադրվում է նաև կրթաթոշակ նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ի չափով։ Դասընթացի ավարտական վկայական ստանալուց հետո շահառուի հետ 1 տարի ժամկետով կնքվում է աշխատանքային պայմանագիր, որի շրջանակում գործատուին տրամադրվում է ամսական առավելագույնը 50,000 դրամ քաղաքացու աշխատավարձից հաշվարկվող եկամտային հարկը, դրոշմանիշային վճարը եւ օրենքով սահմանված դեպքերում սոցիալական վճարը փոխհատուցելու համար։ Երկրորդ բաղադրիչի շրջանակում պատերազմին մասնակցած քաղաքացիները հնարավորություն ունեն գործատուի մոտ աշխատանքային փորձառություն անցնել 3 ամիս տևողությամբ։ Այդ նպատակով տրամադրվում է փոխհատուցում շահառուի աշխատավարձի վճարման համար նվազագույն աշխատավարձի չափով ամսական կտրվածքով 3 ամիս ժամկետով։ Շահառուի աշխատավարձից հաշվարկվող եկամտային հարկը, դրոշմանիշային վճարը եւ օրենքով սահմանված դեպքերում այլ վճարներ փոխհատուցելու համար 3 ամիս ժամկետով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 25,000 դրամի չափով եւ 9 ամիս ժամկետով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով։ Երրորդ բաղադրիչի շրջանակում շահառուի հետ առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր կնքելու դեպքում գործատուին տրամադրվում է 300,000 դրամի չափով միանվագ փոխհատուցում, եթե վերջինս առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր է կնքում 2016 եւ 2020 թվականների պատերազմական գործողություններին մասնակցած գործազուրկ անձանց հետ։ Ծրագրից օգտվելու կամ առավել մանրամասն տեղեկատվություն ստանալու համար անհրաժեշտ է այցելել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն կամ դիմել զանգերի կենտրոն 114 հեռախոսահամարով։ The Netherlands and Armenia are celebrating this year 30 years of diplomatic relations, and it's really a pleasure to see how good the relationship has developed over the past years and what we have done in terms of cooperation between the two countries. Իսկապես սկսեցինք գրեթե զերոյից միջպետական հարաբերությունների մասին է խոսքը։ Եվ այժմ ունում ենք ամենադինամիկ զարգացող հարաբերությունները Եվրամիության երկրների անդամների համեմատությամբ 20 թվականին բացվեց Նիդերլանդների դեսպանությունը, ակտիվ է գնում աշխատանքները մի շարք ոլորտներում։ We have had about 600 experts in various fields all over Armenia in the last 30 years to support Armenian small and medium-sized enterprises.
Այսօրվա մեր համերգը նվիրված է հայ-նիդերլանդական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյա հոբելյանին։ More importantly, both countries set up an embassy in each other's country, and that was or marks the start of further cooperation in the coming years. We're much more active now in establishing economic relations. There's a lot of activity in the business community. Also at political level, the contacts between our two countries have intensified in the last years. So our activities in the field of democracy, human rights and rule of law will continue. In the field of human rights, we are mainly focusing on gender equality, an area where there's lots to be done in Armenia. In the field of economic cooperation, we intend to work a lot on agriculture. Armenia has or is an agricultural country in that regard. The Netherlands, as second exporter of agricultural goods in the world, is certainly looking for opportunities to support Armenia in this area. But also in the field of IT and tourism, we are going to explore possibilities for further cooperation. Ստարմուս 6-րդ փառատոնի շրջանակներում մամուլի ասուլիս են տալիս փառատոնի հիմնադիր Գարիկ Իսրայելյանը, Ստիվեն Հոքինգի մեդալի 2022 թվականի դափնեկիրները, ես առաջարկում եմ դիտենք այդ ասուլիսը։ Ժողովուրդ, այս դիմացի շարքը սենց խանգարում է մեզ։ Հապես խանգարում է։ Ոչ ես կարամ։ Ինձ համար դեռևս վաղ ժամը։ Հազը ոնց ասեմ։ Today's press conference is dedicated to Stephen Hawking's medal winners. Film Director Բայց մենք որ քիչ չլինի, մենք արդեն սկսենք, որտեղ ստանալու շատ հարցեր կլինի մինչև իրեն միան։ But lots of people will start right now, as I'm sure we'll have so many questions. Ուզում եմ ասել, որ երևի բոլորդ արդեն գիտեք, որ հաղթողները Ստիվեն Հոքինգի մեդալի ովքեր են։ I would like to say, I guess all of you know who are the winners of Stephen Hawking's medal. Միկրոֆոնը ոնց որ անջատվում է։ Ստիվեն Հոքինգի մեդալը մենք տալիս ենք 4 բնագավառներում, առաջինը դա երաժշտություն եւ արվեստ։ We are presenting Stephen Hawking medal to 4 fields. The first one is music and art. Երկրորդը դա ֆիլմերն են։ Second one are film movies. Երրորդը դա գիտական գրել, օրինակ գիտահանամաշելի գրականություն։ The third one is science writing.
Եվ չորրորդը ամբողջ կյանքում արված աշխատանքի համար։ And the fourth one is for the lifetime. It's for a lifetime award. Այս տարվա մեդալները երաժշտություն արվեստի համար տվել ենք Dr. Brian May-ին։ The medal for art and music is given to Mr. Brian May. Գիտահանամաչելի գրականություն գրելու համար տվել ենք Diana Ackerman-ին։ For science writing is for Diane Ackerman. Ֆիլմերը եւ գիտության կոմունիկացիան ֆիլմերի միջոցով տվել ենք NASA-ի հեռուստատեսությանը եւ Communication Office-ին, NASA TV։ Science and film section is presented to NASA Communication film sector. NASA TV։ To NASA TV. Եվ ամբողջ կյանքում արած աշխատանքի համար տվել ենք Jane Goodall-ին։ And for the lifetime achievements and dedicated to Jane Goodall. Առաջին իհարկե Dr. Brian May-ն էր, բոլորս գիտեք, որ համ աստղաֆիզիկոս, համ երաժիշտ։ The first one, you all know Mr. Brian May as an astronaut and a musician. Ես երևի կխնդրեի մի քանի խոսք Brian May-ին ասել մեդալի ստանալու մասին։ I would like to ask Mr. Brian May to ask some feelings about getting the medal. Yeah, well, how many years has the medal been going on? 16 years. Well, I've been with Garrick on this whole journey, as you probably know, since Starmus 1, which was a wonderful affair, but only about 300 people. But among those 300 were men who walked on the moon, both of them, the first men to walk on the moon, and for us it was an incredible experience. And of course, since then we've introduced the medal and honoured a number of people. So I was a little surprised to be offered a medal, to be honest. Իրականում ես Գարիկ Իսրայելյանի հետ համագործակցում եմ դեռևս առաջին ստառնուցից եւ ինձ համար էլ հրաշալի փորձառություն է եղել այս ամբողջ ընթացքում ճանաչել ավելի քան 300 գիտականների եւ անդամների եւ անկեղծ ասած ինձ համար էլ անակնկալ եւ հուզիչ էր ստանալ այս մեդալը. And we talk about the honorees all through the year. It's not just at this time. And so we discuss the important people who have changed the way science is communicated to the world. Մենք իհարկե ամբողջ ընթացքում խոսել ենք այն մարդկանց եւ գիտնականների մասին, որոնք արժանի են այս պատվին եւ նրանք գիտության միջոցով փոխել են աշխարհը այսօր. And it was fantastic for me that we could honor Diane Ackerman and also Jane Goodall, who are both heroes of mine. Ինձ համար մեծ պատիվ էր իհարկե այս պատվին արժանանալ նաեւ Diane Ackerman-ի եւ Jane-ի հետ եւ լինել այստեղ. And then I had this conversation with Garrick on the phone, and he said, well, we decided we will give you a medal. And I said, no, I am on this board, I get to vote on this medal. And he says, no, on this you don't get a vote. Երբ պարոն Գարիկ Իսրայելյանը նշեց, որ խորհուրդը որոշել է, որ ես կստանամ այս կարժանանամ այս մեդալին, ես ասացի, որ ես չեմ քվեարկի դրա համար, իսկ ինքն ասաց, որ այլևս ոչ դու չեք կարող դա անել. So in the end I decided to accept gracefully. But to me, it was an amazing privilege to accept the honour along with these two wonderful women who really have changed the way humanity views the rest of the species on this planet. And that's something very close to my heart. Ոչինչ չէր մնում քան ընդունել այս մրցանակը եւ ինձ համար շատ հաճելի է այս հարթակում գտնվել երկու հրաշալի կանանց հետ, ովքեր մեր հարաբերապահով աշխարհում փոխում են մարդկանց տեսլականը եւ աշխարհայացքը կյանքին եւ մեր մոլորակին. And to be presented by Rick Wakeman was really the icing on the cake, I suppose, because he's a great hero of mine and a dear friend. And that was very emotional for me to have him give me the medal. Եվ իհարկե ինձ համար էմոցիոնալ եւ դերական դաշտում շատ կարեւոր էր նա ինձ համար հրաշալի ընկեր է եւ այդ մեդալը ստանալը. So we have like
Yes, all right. So we had lots of discussions with Brian during pandemic, when as COVID strikes. So we've been discussing about science communication, because you know that during pandemic there was so much rubbish coming in the world about, you know, that people are vaccinating some microchips to track you on ways of all that stuff, and we realized that this is probably what fails the science communication fails. So people don't trust or they don't respect or whatever. So that's one of the reasons it was so obvious that there's a failure in this. So people have to trust what science says, and not just general public, but politicians and everywhere. They have to trust science. So that's why I think we decided that this medal should be even stronger now in a post-pandemic world. Հետո մենք իհարկե պարոն Բրայանի հետ էինք քննարկում գիտության եւ գիտնականների դերը մեր աշխարհում, քանի որ մենք հասկացանք, որ հանրությունը եւ մարդկությունը կարծես կորցնում է իր հավատը գիտնականների նկատմամբ եւ այդ ամենը հաղթահարելուց հետո մենք հասկացանք, որ այս անգամ մեդալը շատ ավելի ուժեղ եւ կարեւորություն պետք է ունենա։ So do you have any questions? Oh, this is good. Ինչ է նշանակում ձեզ համար Հայաստանը։ Ձերը լավ։ That means Armenia for you. Well, to be in Armenia is the big thrill. Yeah, I was never here in my life. Yes, երբևէ նախկինում չեմ եղել Հայաստանում, ինձ համար շատ հուզիչ է։ And I'm very excited. I wish I had longer to see some of the country. But I became very conscious of Armenia around the time of the earthquakes some years ago. And I was part of this kind of consortium of musicians who decided to try to do something to help the situation here. And at that time, I wished that I could come to Armenia, but it wasn't possible at the time. So now this fulfills my dream, and I'm very happy. Եղել են շատ պահեր, որ ես այլ երաժիշտների հետ համագործակցությամբ ուզել եմ գալ Հայաստան, եւ այս անգամ ես վերջապես Հայաստանում եմ, եւ կարելի է ասել, որ այն իմ երազանքների իրականությունն է լինել այստեղ։ I also had the pleasure of working with Jivan Gasparian, which is, again, you know, it's emotional for me because he's no longer here, but that was an incredible experience for me to interact with him musically, and he became a friend through Garrick. And we just... And I did some work with Jivan and tried to absorb a little bit of the Armenian feeling in music, but in a very small way. Իհարկե շատ կարճ ձևով, բայց ես փորձել եմ Ջիվան Գասպարյանի հետ համագործակցելով նրանից ստանալ հայերի երաժշտական ոգին։ And this time I will have the pleasure of working with his grandson. Եվ այս անգամ ես հաճիկով կաշխատեմ նրա արդեն թոռան հետ։ Շնորհակալություն։ Her question is divided into two parts, so I will start with the first one. So we are speaking about universal truths about space, but all in all, in the world we are facing hardships. And as a scientist, what is your point of view? How should it be developed? How should we change the world? What is your point of view? All changeable and not so nice world. We don't have the best world, and it's very frustrating that we can't change it. So I guess all you can do is do a little piece, which is what I try to do, just change the little pieces that you can, but it's very frustrating, yes. I mean, for me, the world has gone completely in a dangerous direction. And I start from a different point of view, really.
my basic premise is that all creatures on this planet are worthy of respect, not just humans. And this leads you to a completely different view of what's happening now. Եվ իհարկե իմ տեսանկյունը գուցե տարբերվում է, բայց ես ուզում եմ, որ ուշադրություն սավեռենք ոչ միայն մարդկությանը, այլև մեր երկիր մոլորակին։ Because now people are worried that climate change is going to affect human beings, but in fact it goes back a long way. But all the things we have done to this planet have been incredibly damaging to the rest of the species on this planet. So if we had started from a different premise, then we wouldn't be in this situation right now. We would have been taking care of the planet and all the species that live on it, not just us. Եվ եթե մենք ինչ-որ կետից սկսենք, մենք ունենանք շատ ավելի լավ աշխարհ, սկսելով ինքներս մեզ, ոչ միայն մեզ համար, այլ ամբողջ մարդկության համար. And the second question is about Tavish choir, which you are going to sing tomorrow. She asks, well, isn't there like space interference like it happened? Because they have never been in such a big on such a big stage. How do you feel? First time they are coming to a big stage and performing with you together. Yeah, I was a little worried really, and looking at the way that they are going to perform, I didn't want their situation to change too much because they're children and they need to feel secure. So I hope they will be provided with the right situation. But I think they will be excited. And you know, these performances are not about perfection, they're about the passion and the communication. So I think it's going to be great. Yeah, this concert will be and is a time when we can experiment. None of us are really in our comfort zone in this concert, which is good because we try things which we wouldn't try anywhere else. Պարոն Բրայանը ես կցանկանայի իմանալ արդյոք Ֆրեդի Մերկուրիի հետ խոսացել է գիտության մասին եւ մի դրվագ պատմել այդ զրույցից. He wants to know whether you have talked to Freddie Mercury about science and asked if it was to tell some short part of it, like briefly. If there is any case you talked to Freddie Mercury about science. Freddie was interested in everything. Yeah, he was fascinated by the fact that I was an astronomer, and he used to say, you know, Brian, you know, if it hadn't been for me, you would have been an astronomer. Because at that time I had walked away from astronomy because I had to sort of concentrate on the music. And he said, well, you would have been a professor if you hadn't been here. So, and then I was very fortunate. I was able to come back to astronomy when I rejoined my PhD. And as I said last night, I feel very privileged to be able to do both things. It means a lot to me. Սակայն ես իմ տեխնոլոգիական պաշտպանելուց հետո նորից համատեղեցի երաժշտության հետ եւ ինչպես ես երեք նշեցի ինձ համար իհարկե մեծ պատիվ է այս երկու ճյուղերը համատեղել. Freddie was very focused though. Freddie would talk about things, enjoy things like science, like my stereoscopic photography, all these things, but then he would be focused. He would go, well, everybody can do these things. I do my thing. I do my music, and that's Freddie. Freddie-ն ավելի շատ կենտրոնացած էր ինձ տեսակով, նա երբ որ կենտրոնանում էր օրինակ երաժշտության կամ այլ որևէ ոլորտի վրա, նա ասում էր, որ մյուսները կարող են անել ամենը, բայց եթե ես անում եմ մի բան, ես կկենտրոնանամ հենց դրա վրա. Do you think that 40 years ago, when guys went to college and did serious studies, it was easier for them to play in a major music band than it is now, when their workload and studies is better than it was back then 40 years or 50 years ago? Well, we played in a major band with my elder brother, was a lead guitar player, and your solo on Heaven for Everyone was the first one we actually emulated. But we did have enough time to, apart from our studies, to play music. Do you think that for guys who are going to college today,
it is possible to play in a spare time. Ինչ է կարծում, որչոք հնարավոր է օրինակ նախկինում, որ երբ մենք էինք ուսանող գնում էինք, հնարավոր է լինում համատեղել երաժշտության հետ ուսումը, իսկ ինչ է կարծում արդյոք այսօրվա երիտասարդությունը եւ պատանիները ունեն այդ հնարավորությունը ուսման հետ նաեւ օրինակ գիտար նվագել կամ երաժշտության որևէ այլ ճյուղով զբաղվել։ Well, it was hard work in those days. I mean, I went to a college, Imperial College, which was all about work. And it was very difficult to keep up with the information that was being pumped at us. But I had a passion for music, and I suppose I never slept. So I was rehearsing, and I was teaching, and I was trying to... Could you stop talking at the back, please, because I can't concentrate. Is it okay? Guys, if you're talking the whole time, I can't think. So I think, you know, it's always difficult to combine your work and your play, and at that time this was my play, you know. But I feel like I never really did a job. I only did things that I enjoy. As for what it's like now, I mean, it's hard for me to say. I think if you want something bad enough, you find a way. Ուզում ասել, որ ընտանիներին իհարկե դա ջանք դրվող աշխատանքի մասին էր, բայց քանի որ ես մեծ սեր ունեի դրսևորում դեպի երաժշտությունը, ես գնացի դեպի այն։ Եվ նույնիսկ մեր օրերում այսօր էլ ես կուզեմ ասել, եթե դու մի բան բավականին շատ ես ուզում, ապա դու կգնաս դեպի այն ու կանես այն։ With your permission, another question on music, because I'm an avid Beatle fan. On your touring 2014 with Carrie Ellis, you chose to play something on stage. How did you come to pick that particular song? BTL-ի հետ 2014 թվականին դուք բևում մի կատարման փանդես եկաք եւ կուզեի ես ավելի ինչպես դա պատահեց, քանի որ ես BTL-ի ֆան եմ, կուզեմ ուղղակի իմանալ այդ ինչպես դա տեղի ունեցավ։ I love the Beatles. Yes, I love the Beatles, always have done, and their work is a kind of Bible to me. So it was kind of a random choice, but obviously you tailored the song to Kerry's voice. He has a very particular, beautiful voice. And we just stumbled upon it, and it seemed to be... it was something that worked, and it was a very kind of relaxed thing to do. Sometimes you can give a different feeling to somebody else's song. You know, sometimes you're a little bit more free with somebody else's composition, and that's how I feel about the Beatles songs. I don't want to change any of them too much, but you can be free in the way that you interpret. Երբեմն որոշ երաժիշտների ստեղծագործություններում դու ինքդ առանց որևէ շատ փոփոխությունների կարող ես ինքդ քեզ զգալ քո հարմարավետության զոնայում, կոմֆորտ զոնայում եւ կատարել այն, ինչը ես կարող եմ նշել հենց Beatles-ի դեպքում։ Today we don't have the music like at your times or Beatles music, so what interferes it? Maybe because of high technologies or automatized the world. Why don't we have the same music like you had? Well, it's a nice compliment. I think we do have music, you know, it's just a little different. And for my generation, it's hard to understand music as it is today. I think there is a little tendency for the technology to take over, and sometimes it can be forgotten that it's all about a singer and a song. But it's a difficult question to answer. We were lucky in Queen because we had a very fortuitous collection of talents. We complemented each other, and we all wrote and we all criticised each other. We had a great balance and a creative kind of soup to work in. Իհարկե մեր բախտը բերել է, որովհետև այդ ժամանակ լինել Queen-ի անդամ, մենք բոլորս միմյանց քննադատաբար էինք մոտենում եւ ստեղծագործ ոգին դրանից գալիս էր մեր դաշնակցության բալանսի եւ դա էր Queen-ը։ Okay. Listen, I heard recently that there are actually sounds in a space, unlike previous opinion,
What do you think of it as musician and as astrophysicist? Ինչպես աստղագետ եւ երաժիշտ վերջերս մենք իմանում ենք, որ տիեզերքում վերջում է երաժշտություն, ինչպես եք վերաբերում դրան։ Forgive me, I was asleep a few moments Sounds in space. Wow. I have the expert on sounds in space beside me. It's something different. It is music of a kind, but of course these particular sounds give you information as to the processes going on in the heavenly body. So it's a great case of art and science intermingling, I suppose. It has a beauty, and all science has a beauty. I think that's the great thing, and I think you see this in stars. People appreciate the bigger picture in an artistic but also a scientific way. And to me, there is no join. To me, art and science are the same thing essentially. They are searching, looking for patterns, looking for beauty, looking for the beauty in the equations of physics. Is an artistic thing in a sense. Իհարկե կարելի ասել արվեստի գործ է, որ մենք տիեզերքում հնարավորություն ենք ունենում լսելու մի փոքր տարբերվող երաժշտության եւ գիտության համադրությունը եւ ինձ համար որպես արվեստագետի կուզեի նշել, որ ցանկացած ստեղծագործ տարբերակ արվեստի մաս է եւ դա իհարկե հրաշալի է։ We should ask Diane what she thinks about it. What's that? I agree entirely. There is no difference between what we call science and what we call nature. Ես համաձայն եմ դիովին, որ չկա տարբերություն, ինչ մենք կոչում ենք գիտություն եւ այն ինչ մենք կոչում ենք բնություն։ It's unfortunate that when students go to college, for example, or any school, that they have to choose between the arts and the sciences, as if the universe were knowable from only one perspective, which of course is not true. We need We need, especially today when we have so many crises of different kinds taking place, and our planet is imperiled also, and we need to be more and more aware of our responsibility for the planet. We need all of the truths that we can find to help us better understand who we are, what we want to be, how we want to protect the earth that we have the privilege to inhabit. Իհարկե վերորերում երկրիկ մոլորակը եւ գնում է բազմաթիվ կրիզիսային իրավիճակներում բոլորի համար առանցքային կարևոր է գիտակցել ինչ ենք անում, ինչ կարևորություն ունի աշխարհը եւ մենք պետք է ուղղակի ունենանք գիտակցվածություն այդ ամենը իմանալ եւ մատուցել բոլորին. But also, in my experience, when scientists and artists work together, when people from many different disciplines work together, they are able to come to revelations and conclusions and insights that none of them would have had separately. Կուզեի նշել իմ սեփական փորձից, որ երբ տարբեր ոլորտների ճյուղերի մասնագետներն են միավորվում, նրանք գալիս են մի այնպիսի վերջնարդյունքի, որը երբեք չէին ունենա, օրինակ եթե աշխատային առանձին, այսինքն գիտնական առանձին, արվեստագետը առանձին. Absolutely. I have the last question goes for Mr. May because he has to leave. But we will carry on with that. Այսօրվա տիեզերական ծրագրերը, որ աշխարհում գոյություն ունեն, դրանք հավակնում են օկուպացնել Լուսինը, բնակություն հաստատել Մարսի վրա։ Ես ուզում եմ հասկանալ, եթե դա հաջողվի մարդկության, ինչպես դա կանդրադառնա մարդկանց բանականության վրա։ Արդյոք մենք կսկսենք բոլորովին այլ կերպ մտածել։ Today's world and science goes to the occupation, for example, the moon, living on Mars, and she wants to know how it would impact humankind. How would we start thinking about it? How would you start living all the mankind? If we had like occupation of the moon, life on Mars. This takes me back to the very beginning because in the very first Dharmas,
we had the first 2 men to walk on the moon, plus many other moonwalkers, all speaking. And sorry. Իհարկե սա ստանում է Ստարմուսի առաջին ֆեստիվալ, որտեղ մենք ունեինք երկու մարդ, ովքեր արդեն հայրել էին ուսնի վրա, նրանք պատմում էին իրենց փորձառության վերաբերյալ. Including Neil Armstrong, who I was so privileged to meet and have breakfast with, which I'll never forget. But they were all in this room and speaking about their experiences in space. And I got up and said, the subject of my lecture was, what are we doing in space? And I was very nervous because of all these people, are pioneers in space travel. And what I said was, I love space travel, I love exploration and the search for knowledge for its own sake. But the first thing we have to do, our first duty, is to fix our own planet. And are we worthy as a species to be going into space and messing up the rest of the universe? And I came down feeling very upset and feeling that I said the wrong thing in front of all these astronauts. And Neil Armstrong came over to me and said, you said the right thing. He said, and he incorporated this idea into his final speech. And he said, we're celebrating here 50 years of exploration in space. And hopefully the next 50 years will be about the amelioration of the human character. I'm probably paraphrasing slightly. But this is how I feel. We have this incredible duty. This is paramount. We have to fix our own behavior on this planet first. Իհարկե չեմ մոռանալու Արմստրոնգի հետ հանդիպումը եւ երբ ես ասացի, որ իհարկե ես սիրում եմ տիեզերագնացությունը, այդ ամբողջ քայլերթը, տիեզերքուսումնասիրելն է, սակայն ես շատ կուզեի, որ մենք ավելի շատ անդրադառնանք երկիր մոլորակին եւ մարդկությանը եւ իհարկե ես մի փոքր նույնիսկ զգացի, որ ես դա ասում եմ աստղագետների կողքին նստած եւ Լուի Արմստրոնգի վերջնական ելույթի ժամանակ նշեց, որ իհարկե ճիշտ է, հույս ունեմ, որ 50 տարի երբ մենք խոսում ենք եւ շրջագայում ենք տիեզերքի շուրջ, գալիք 50 տարի մենք խոսենք երկիր մոլորակի եւ այն ավելի անվտանգ ու ապահով դարձնելու մասին. Can I just add that I know Garrick is with me, and this is a central theme of Star Wars, and that's why it was so crucial for us to give these awards to Diane and to Jane Goodall, both people who are making changes in the way that we view other species on Earth. If we have a chance to make the human race the way it should be on this planet, this is the way to go. We have to start looking upon the bigger picture and how we behave as a species. Can I just add that from space, looking back on the planet, there are no political boundaries, there are no differences. Everybody is in the same boat. And all of life as we know it is in the thinnest rind, the thinnest atmosphere that you can see. And you see how fragile it is for the first time. We're able to hold a mirror up to ourselves as a species from space and look back at ourselves. And this is a great privilege that we must use the opportunity wisely. Եվ երբ որ մենք տիեզերքից ենք նայում երկիր մոլորակին, մենք հստակ տեսնում ենք, որ այդտեղ չկան քաղաքական, աշխարհագրական որևէ սահմանափակումներ եւ բոլորը, այսինքն ամբողջ մարդկությունը գտնվում է կարծես մեկ նավի վրա եւ այստեղ կարծես մենք հայելին ուղղում ենք ինքներս մեզ եւ տեսնում ենք մարդկությունը ինչպես որ կա. If I may just quickly follow up on that view of the protection of the planet. With more frequent space launches from people like SpaceX and the amount of space debris that is building up around the planet, Ms. May, as an astrophysicist, can I get your opinion on that and what you think we should be doing to address it? Has to be a big priority. Has to be a priority, yeah. And there are people working on this at the moment, I know, to clean up the space environment around us. But it's crucial, yeah, absolutely. And it's part of this whole question, how do we behave as we move outwards as a species? To me, it's not just about species, it's about individuals, and it's about respect for every individual, and not just individual humans, but individual creatures. It's a different way of looking at the world. Իհարկե խոսքը միայն շրջակա միջավայրի մասին չէ, այլ նման ճիշտ վարվելակերպով մենք խոսքը հարգանքի մասին է, մենք հարգում ենք ինքներս մեզ եւ շրջակայքին խնամքով ենք առավել վերաբերվում։ Դուք հիմա գնալու եք, որովհետև շտապում եք։ Մի քանի
So now you hurry up because you have to go. After 3 days, you will hurry up because you have to leave Armenia. Is there any emotional boundaries with Armenia which will bring you back again? For example, to go to Tavush, to visit to Burak-Anastra Observatory. Is there this emotional boundaries with Armenia now? Would you promise to be back? Yeah, if I live long enough. Yeah. Yeah. Absolutely. I have to rehearse. You have to forgive me. I'm so sorry. Otherwise, I can't play. Okay, thank you. God bless you. Thank you for coming. Excuse me. Okay, fine. I'll see you next time in Venue, okay? So we'll stay I like everything he said. Very good, yeah. Cool. Please, your statement about receiving Stephen Hawking Medal for Science Communication. Խնդրենք դեռ պատմի իր զգացմունքների մասին Ստիվեն Հոքինգի անվան մեդալ ստանալու առիթով։ Goethe said that there will one day come a time when science and art will be friends. And that time has certainly come because we now live in an age where all of the wonders of science are part of our everyday lives. Գիտությունը եւ արվեստը կընկերանան եւ այսօր մենք ապրում ենք այն օրերում, երբ հասել ենք այդ ժամանակներին։ And as a result, artists are finding themselves greatly inspired by what we take for granted most days. It's not unusual now to hear about quarks or exoplanets or the microbiome. Good luck translating some of this. Մեր օրերում մենք հասել ենք մի ժամանակների, որ արվեստագետը կարող է նույնիսկ ոգեշնչվել գիտության բացահայտումներով, ինչպիսին է օրինակ էկզոմոլորակների բացահայտումը։ It all is part of, as I was saying before, it's all part of what we call nature. And so to be a nature poet, in my case, or to write about life, you can't ignore 2/3 of it. And so artists are beginning to discover that science is woven, deeply woven into all the art that they must create. Եվ իհարկե սա այն է, ինչ ես կոչում եմ բնություն, եւ լինելով բնության պոետ, ինչով ես զբաղվում եմ, կուզեի ասել, որ գիտությունը ներթափանցել է արվեստի գրեթե բոլոր ճյուղերը։ But also, it's a great joy to discover the beauty that lies at every level of life, no matter how deeply you look or how far out in the universe you search, that life contains an unmistakable beauty that is appealing to artists, just as it is appealing to scientists. Եվ իհարկե հրաշալի է բացահայտել կյանքի այս բազմաշերտության մեջ մխրճված թե գիտության եւ թե արվեստի ազդեցությունը, որը կարող է զգալ ինչպես գիտնականը, այնպես էլ արվեստագետը։ And the days when we made a distinction between the arts and the sciences and what artists feel and what scientists feel, as if they can't both feel the same thing, those days are over. Եվ օրերը, երբ մենք ուղղակի տարանջատում էինք, թե ինչ կարող է զգալ գիտնականը, ինչ կարող է զգալ արվեստագետը, այս օրերի վերջ է դրված, որովհետև դրանք արդեն իսկ միաձուլված են։ Yeah,
I totally agree with your statement about science and arts fusion. And I can give you a couple of examples from Starmus. One of our speakers is Paul Franklin. Paul Franklin is a special effects supervisor. He has 5 Oscars for the best special effects from Interstellar, Inception, and The First Man. And so he will be at Starmus in 2 days to give a talk about special effects. So he has been collaborating with Kip Thorne in a couple of movies. And usually they give lectures together. So you have a Nobel laureate physicist followed by a special effects supervisor who is telling what was the interaction between him and Kip to build the interstellar visual effects when you go to the black hole and all that stuff. So it's perfect, the best example of how the scientists collaborate with artists to create films and special effects and so on. And I have been discussing the same topic with Paul Franklin, and I asked him a question. I said, Paul, can you ever build what you are going to see if I place you on one of the satellites of Jupiter, on Io or on Europe, and you see 16 satellites in the sky, 16 moons of different size, and then you see Jupiter rising 10 times bigger than the sun on the earth? What are you going to see? And Paul was like, oh my God, I've never thought about this. And I said, no, I will give you even more examples with other exoplanets. When you have 3 stars like our sun of different colors and different sizes, and they rise in different directions, and you have 5 moons of different sizes, different colors, and then what are you going to see? And there is no atmosphere. So it's dark, starry sky, and you see all that stuff happening with eclipses. One is eclipsing another, half eclipse, and all. So Paul was saying like, oh, really? Is this? And I said, so this is where we have to talk. Եվ իհարկե ես կուզեմ խոսել այն մասին, որ իսկապես արվեստագետները եւ գիտնականները այսօր տարանջատված չեն եւ Starmus-ում կան հրաշալի դրա օրինակներ, երբ օրինակ Paul Franklin-ը 5 տարբեր բացարձակ անվանակարգերի հաղթող լինելով նա բեմահարթակը եւ իր դասախոսությունները կիսում է այլ նոբելյան մրցանակակիրների հետ եւ ես մի անգամ Paul-ին ասացի, իսկ ինչ կանես դու, եթե օրինակ ես քեզ Եվրոպայում կանգնած ասեմ, որ դու պետք է երգես, իսկ բարձրանում է ներքևի Jupiter-ը մոլորակից բավականին մեծ չափերով, երկնքում կան մոտավորապես 60 լուսիններ, իսկ Paul-ը ծաղեց ու ասաց, որ նա երբևէ չի մտածել այդ մասին։ Այդուհետ ես խնդրեմ մի փոքր նույնիսկ ավելի բարդացրի, էկզոմոլորակներ ավելացնելով, խնդրի եւ որ լուսինը եւ այլ մարմինները տիեզերական շարժվում են վերև ներքև եւ բացարձակ այլ ուղղություններով, ինչ կանի նա այդ պարագայում։ Okay. Popular science as a genre of content, texts or videos, is nearly non-existent in Armenia. What does it look like in Europe or in the US, where such type of content does exist, but does it attract enough viewership, audience within adults or within teenagers, which is particularly important? Հանրահայտ գիտական տարբերակները եւ գիտության ոլորտը կարծես այնքան էլ հրաշալի դրսևորված չեն Հայաստանում, ինչպես օրինակ Եվրոպայում։ Ես կուզեի իմանալ արդյոք երիտասարդների, ավելի պատանիներին, թե մեծահասակներին է այն ավելի ընկալելի, հասանելի եւ հետաքրքիր։ Մի հատ հարցը չեք կրկնի գնալիք։ Repeat the question. In Europe and in the US, where such type of content does exist, does it attract enough viewers between adults, among adults, and particularly teenagers, which are to go into science several years from now? Thank you. Yes, definitely. The audience for this type of viewing and reading is enormous in the United States. There are a great number of people, especially young people, who are now deciding that they are going to choose the career that they go into, not just based on how they will make money
or how they will gain success, but also at the same time how they will help the planet. So, for example, I've seen this especially, let's say, in engineering, where it's no longer your grandfather's version of engineering. Engineering now has so much to do with sustainability in the United States and with creating cities that will help the planet in different ways, creating highway systems that will offset some of the heat and buildings, walls of buildings that can expand and contract in order to make it cooler or warmer inside. There's so much happening right now. Ես իհարկե կուզեի նշել, որ իհարկե Ամերիկայում լսարանը բավականաչափ մեծ է եւ այն գնալով ընդլայնվում է եւ երիտասարդները, ովքեր ընտրում են այս ոլորտը, ավելի սկսել են մտածել ոչ միայն գումար վաստակելու եւ գումար աշխատելու մասին, այլ թե ինչպես կարող են փրկել եւ ավելի պահպանել երկիր մոլորակը, ստեղծելով օրինակ այնպիսի քաղաքականման վայրեր, որտեղ հնարավոր կլինի օրինակ կլիմայական գլոբալ տաքացումը, ավելի մեղմեր, շրջակա միջավայրի աղտոտումը ավելի փոփոխել եւ ավելի ապահով դարձնել. Yes, also in the Netherlands, especially, they have many different kinds of inventions that they are pursuing for energy, for wind power in different forms, and there are things happening all over. I think the younger generation is not feeling as demoralized. Իհարկե օրինակ ինչպես եւ Նիդերլանդներում կան քմուհությունը տարօրոշող խմբեր, որոնք աշխատում են հենց այդ ուղղությամբ կամ նախկինում նշեցի, որ ինժեներիան այսօր այն չէ, ինչ օրինակ ձեր մեր պապիկների տեսլականն է եւ դրանով աշխարհը փոխվում է այսօր. But that we are alive at a critical time when it is urgently essential that they step up and make a difference and take responsibility. Եվ իհարկե մենք ապրում ենք մի աշխարհում եւ օրերում, երբ պետք է շատ արագ հրատապորոշումներ կայացնել եւ պատասխանատվություն վերցնել մեր ուսերին. But I think at least the young people I've spoken with have also found that it is a time of enormous excitement, because this means that every ounce of creativity they have is needed, and it is a thrilling time for them to be able to take part in creating the kind of world that we need. Եվ հատկապես երբ ես խոսում եմ երիտասարդների հետ, ես հասկանում եմ, որ սա նաև գերզգայական ժամանակներ եւ օրեր են, որ նրանց պետք է տրվի այդ հնարավորությունը, որ նրանք էլ կարողանան իրենց ստեղծագործական ուղին դնել ոլորտներում. Anything to it as compared with your childhood, and nowadays you have seen different things and now you see another world. I have to answer no. Դա ճիշտ եք ասում, մեր ժամանակը փոխվել է նորմալ, պետք է փոխվի, չէր կարա նույնը մնար, բայց ինձ թվում է, որ չեմ սիրում մեր ասել, դրանից 30 տարի, 40 տարի առաջ աշխարհում այդքան չէին մտածում մոլորակի մասին, մոլորակը պահպանելու մասին, մենք ճիշտ է շատ գիտահանրամաշելի գրականություն կար, ամեն ինչ կարդում ենք, բայց մենք որ պետք է պահպանել երկիրը եւ այլ այդ խնդիրներ, տենց սուր երբեք դրված չէր եղել։ Մենք ուղղակի ծրագրերի մեջ դա չկար։ Այդ էկոլոգիա բառն է շատ վերջում պերիստրոյկայի ժամանակ նոր սկսվեց բան լինել, բայց տենց բան չի եղել։ Շատ ինձ թվում է ամբողջ աշխարհում չի եղել։ Actually, I don't like to call my times because it was just 30 years ago, but yes, you are right.
because at that time we were not thinking about our planet, about fixing it. So, and I don't think only in my country, but all over the world, it didn't look like that now. Mm-hmm. Mm-hmm. When actors are getting Oscars or like Grammy Award musicians, they are getting ready thoroughly what to say as a speech of getting, how you were getting ready for it, of getting Hawking's medal. Yeah. People write what should they say as a speech, get ready for it, absolutely. So how did you get ready for Stephen Hawking's medal? Microphone. Well, switch down. I did spend quite a lot of time thinking about, first of all, feeling deeply grateful and remembering how very difficult it was for me in my earlier days as a student when everyone thought what I was doing was just crazy, you know. Brian May could have been talking about my childhood when he was talking about his own yesterday. We've just come into a different era now where much more overlap between the arts and the sciences is normal. But when I was growing up, it was not normal. So, for example, I had a senior professor in my English department at Cornell take me aside and say, "What is a nice girl like you doing writing about amino acids?" Like, this was a terrible thing to be doing. And he said, "Don't you know that scientists don't have feelings? This isn't what you want to be learning about and including in your work." And I said, "Well, I am a poetry student here, and I take the universe literally as one verse." Իհարկե ես երկար եմ մտածել այդ մասին եւ առաջին բանը որ եկավ իմ մտքում շնորհակալ լինելն է եւ ես սկսեցի դետալաբար գալ իմ մանկությունից իմ երիտասարդությունից թե այն ժամանակ որքան դժվար էր լինել ուսանող եւ զբաղվել գիտությամբ դա բացարձակ նման չէ մեր օրերին երբ նույնիսկ քո համալսարանի դասախոսը քեզ կարող է ասել որ եղեցի կինը չպետք է կարծես զբաղվի այդ ամենով իսկ իմ պատասխանն էր որ ես պոետ եմ եւ ես չեմ կարող մասնատել երկիր մոլորակը տիեզերքից եւ երբ երեք Բրայան Մայը խոսում էր իր մանկությունից ես կարող եմ ասել որ նա կարծես խոսում էր իմ մասին որովհետեւ մենք ապրում էինք բացարձակ այլ դարաշրջանում տարբեր քան մենք ունենք այսօր. Now I write many books of prose, of nonfiction, in addition to poetry. I started out in poetry and I still love that, it's in my heart. But I also write a lot of nonfiction books. The most recent one is called The Human Age. And the reason for that is because human beings have now left their imprint on every inch of the planet in such a way that scientists decided that we needed to change the name of the era in which we live. Ես իհարկե պոետ լինելով հանդերձ ես սկսել եմ նաև գրել արձակ, գեղարվեստական գրականություն, որովհետև ես հասկանում եմ, որ մարդկությունը իր հետքն է թողնում բնության ամեն մի մատնաչափի վրա. Yes, so we now live in what is called the Anthropocene, and that means the human age. And it's true that we are responsible for a lot of chaos on the planet, but, well, I'll let you. Եվ ես հիմա աշխատում եմ իմ գրքի վրա, որը կոչվում է Human Age մարդկության տարիք, դարաշրջանը, եւ ես կարծում եմ, որ մեր այս դարաշրջանը հենց մարդկությանը պատկանող մի ժամանակաշրջան է. But we did that unintentionally.
So imagine what we could do if we all work together. Բայց մենք դա արել ենք ոչ մտածված կերպով։ Ուստի եկեք պատկերացնենք ինչ կլիներ, եթե մենք բոլորս միավորված կատարեինք մեր աշխատանքը։ I know I got off the subject. You were asking me how I prepared. I was thinking about my past. But also, tomorrow I'm going to be giving a talk called What is Life? And I've been thinking a lot about what life is on our planet, all the different forms that life takes, and also on other planets, what life might be like, and how related life is. All of life on our planet is related. More related probably than we will be related to life anyplace else in the universe. We are all cousins in one form or another. We all have things in common. We are all on Noah's Ark. And what any one of us does can affect all of the rest of us. And so I'm going to be talking about life here, life in outer space, and that life loves life. Եվ ես իհարկե մի փոքր հեռացա հարցից, որովհետև դուք հարցրել էիք ինչպես էի պատրաստվում, ես մտածում էի իմ անցյալի մասին, իմ անցած ուղու մասին։ Իսկ վաղը ես արդեն հանդես կգամ դասախոսությամբ, որտեղ թեման կլինի ինչ բան է կյանքը, որտեղ ես կխոսեմ դրա տարաբնույթ բոլոր շերտերի մասին, որ ինչպես նաև այլ դիեզերքի այլ կետերում հնարավոր կյանքի մասին։ Իսկ այստեղ մենք բոլորս ասես նույնի տապանում լինենք, եւ եթե ինչ-որ մեկը մահանում է կամ ինչ-որ ցանկացած արարք ինչպես է ազդում մյուսի վրա, որովհետեւ այստեղ մենք կարելի է ասել ինչ-որ կերպ զարմիկներ ենք, որոնց բոլոր գործողությունները կարծես փոխազդվող եւ փոխկապակցված լինեն։ And as for receiving the medal, I was thinking preparing only to say that I'm surprised and honored and humbled and cannot thank you enough for the encouragement I wish I had when I was 11 years old. Եվ մեդալը ստանալու պահին ես միայն մտածում էի, որ կասեմ, թե որքան զարմացած եմ, որքան շնորհակալ եմ, որովհետև այն բոլոր աջակցության համար, որ ես ստանում էի, որը ես կուզեի ստանալ, երբ ես ընդամենը 11 տարեկան էի։ Thank you very much. Մի հարցելու վերջ։ Շնորհակալություն ընդամենը մեկ հարց եւ Continuing on what you said about scientists. Scientists are often seen as cold and rational, white men in trench coats and so on. And this fuels a lack of trust in science and in science in general, as we've seen in the pandemic. So what can we as science communicators do to humanize scientists and make them more trustworthy to the public? Խոսելով գիտնականների մասին կուզեի նշել, որ կարծես ինչպես եւ համաճարակից հետո կարծես այդ վստահության շերտը պակասել է եւ ինչ կարելի է անել, որ գիտությունը ավելի մարդայնացնել եւ ավելի մարդկությանը հասանելի եւ մոտ դարձնել։ The actor Alan Alda has an institute on Long Island where he teaches scientists how to talk about what they have spent their lives enthralled by in a way that people will understand better. And he uses some acting techniques to help them learn to do that. I haven't done that, but at Cornell I taught a course on creativity in the arts and in the sciences. And every week I had someone come in who was evangelical about, and then you can fill in the blank, rice, sculpture, planets, whatever the field was in the arts or the sciences. And the public could ask them about how their mind worked. Իհարկե դերասանը Ellen Older-ը մի հետաքրքիր տեխնիկական միջոց է իրականացնում, սովորեցնելով թե ինչպես խոսել ավելի հանրամատչելի եւ պարզ, որպեսզի մարդկությանը դա ավելի հասանելի դառնա։ Ես ինքս դրման բան չեմ անում, բայց ես շատ կուզեի, որ ցանկացած գիտության կամ այլ ոլորտում զբաղվող արդեն իսկ որոշակի ձեռքբերում ունեցած մարդկանց հնարավոր լինի հանրության կողմից հարց ընչի, թե ինչպես է նրանք աշխատում, ինչպես է նրանց ուղեղը մտածել օրինակ այս կամ այն գործողությունը կամ հայտնագործությունը, որ նրանք արել են։ Ավելի այսինքն խոսքը հանրամատչելի դարձնելու մասին է։
For example, there was a British scientist, an expert on foxes, and he got up and he said, when I was little, I always wanted to be a fox. And so I went to the local golf course and I followed the golfers as if I were a fox. And he made it so human, how it began in his childhood, this fascination, his love of it. And the minute that you start to talk in ways that everybody can identify with, how their passion formed in them and what still excites them, people can identify with that. And then you're not a different species all of a sudden, you're their neighbor. Եվ իհարկե բրիտանացի գիտնական նախագծը խոսելով իր հաջողությունների մասին արդեն հաջողություն հասնելուց հետո ասաց, որ փոքր ժամանակ ինքը երազում էր աղվես լինել եւ ինչպես էր նա գնում տեղի որևէ կազանանոց կենթանաբանական այգի եւ հետեւում մյուս կենթանիներին ասես աղվեսի հայացքով հետեւելով եւ ահա թե ինչի մասին է խոսքը, այսինքն պետք է փոխանցել մարդկության այս ամբողջ հրճվանքն ու զվարճությունը, որ դու կարող ես բացահայտել ինչ որ կետի հասնելով. Thank you so much. Thank you, Ben. Տեխնոլոգիական ձեռներեցություն, ինժեներություն, կիբերամտանգություն, բլոքչեյն, արհեստական բանականություն։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը 5 ուղղությամբ սկսում է կրթական ծրագրերի հերթական փուլը։ Բացի տեսական գիտելիքներից իրենց պրակտիկ փորձել է տրվում եւ այս ամեն ինչի ուղղությունը գնում է նրան, որ մենք ավելի բարձր կվալիֆիկացիա ունեցող մասնագետներ պատրաստենք եւ ուղենք դեպի ինդուստրիա։ Նախորդ տարիներին նախարարության կրթական ծրագրերը սկսնակների համար էին, վերլուծությունները ցույց են տվել դասընթացները հաջողությամբ ավարտածների 16%-ն անցել է աշխատանքի։ Այս անգամ տեխնոընկերությունների հետ քննարկումներից հետո են որոշել պատրաստել մասնագետներ, որոնց պահանջարկը խիստ զգացվելու է մոտ ապագայում։ Այսօրվա դրությամբ նաև միջազգային ընկերությունները, որոնք նախատեսում են Հայաստանում իրանց այդ դատողական կենտրոնները բացել, իրանց մասնաճյուղերը բացեն, ավելի շատ հետաքրքրված են այս մասնագիտությունների ուղղությամբ եւ այստեղ այդ պահանջարկը շատ մեծ է։ Հիմա դասընթացների մասնակիցների հավաքագրման փուլն է։ edu.hti.am կայքում կարելի է լրացնել դիմումը, սպասել քննության հայտին։ Անհրաժեշտ նվազագույն շեմը հաղթահարածներից 900-ը աշնանը կսկսեն ուսումնական ծրագիրը։ Միջինը 4 ամիս տևողությամբ պետությունը կհամաֆինանսավորի ուսման ծախսը։ Համաֆինանսավորման չափը որոշվում է ավարտական քննության հավաքած տոկոսներով եւ նշեմ, որ մեր կողմից համաֆինանսավորում իրականացվում է Երևան քաղաքում, Երևան քաղաքի բնակիչների համար մինչև 70%, Արցախում եւ մարզի բնակիչների համար մինչև 80%։ Պետությունն ամբողջությամբ կփոխհատուցի Արցախի պատերազմին մասնակցածների ուսման վարձը։ Այս տարվա կրթական ծրագրերի համար հատկացվել է 280 միլիոն դրամ։ Մասնակցության հայտ կարելի է լրացնել մինչև օգոստոսի 31-ը ներառյալ։ Ծրագրավորում, անիմացիա, լուսանկարչություն, կայքերի մշակում, այս եւ այլ ոլորտների մասնագետները, դասընթացավարները աշխատում են այստեղ Թումոյում գալիք սերնդի հետ։ Դասընթացավարների օգնությամբ Թումոյի ուսանողները ծանոթանում են ոլորտների հիմունքներին ու աշխատում են իրենց իսկ նախագծերի վրա։ Մեր գործընկերների հետ միասին մշակում ենք դասընթացների բովանդակությունը, գործիքներ ենք ընտրում, հետևելով ոլորտների զարգացման ու փոփոխություններին, որպեսզի ուսանողներին փոխանցենք ամենաարդիական հմտությունները։ Աշխատում ենք միջազգային կենտրոնների մեր թիմակիցների հետ, նրանց փոխանցում ենք Թումոյի կրթական մեթոդների յուրահատկություններն ու գաղտնիքները։ Թումո կենտրոններում եւ տուրքերում դասավանդելը հնարավորություն է տալիս դրական փոփոխություններ բերել Հայաստանի եւ Արցախի պատանիների կյանքում։ Տարբեր մարզեր ուղևորությունները նաեւ թարմացնող են։
չես հասցնում ձանձրանալ մեկ տեղում։ Թումո Ստեփանակերտ, Դիլիջան, Գյումրի գալն ու այստեղի պատայներին դասավանդելը ժամանակ առ ժամանակ նոր առօրյա է տեղափոխում, որտեղ ծանոթանում եմ նոր թույն ուղեղների հետ։ Անիմացիա ուսուցանելու հետ մեկտեղ նաև հասցնում եմ զբաղվել անձնական նախագծերով։ Թումո կրթական ծրագրում առանցքային նշանակություն ունեն դասընթացավարները։ Նրանք օգնում են զարգացնել գիտելիքներդ ու ձեռք բերել նոր հետաքրքրություններ։ Իմ դեպքում մեծ ներդրում ունեցավ ռոբոտիկսի դասընթացավար տիկին Սուսաննան։ Ինքը մեզ ապացուցեց, որ ամեն անհնարին բանը հնարավոր է, եթե աշխատասեր լինես։ Թումո դասընթացավարները Թումո ուսանողների կյանքում շատ մեծ դեր ունեն։ Օրինակ իմ դեպքում Ռոստոմ Կոմունջյանը, ով ինձ սովորեցրել է գրաֆիկ դիզայնի հիմունքները եւ խորհուրդների միջոցով օգնել կողմնորոշվել իմ ապագա մասնագիտության մեջ։ Դասավանդել, քննարկել, ստեղծել, օգնել Հայաստանի ու Արցախի երեխեքին բացահայտել իրենց ներուժը։ Եթե այս ամենը ուզում ես տեսնել քո առօրյայում, միացիր դասընթացավարների թիմին։ Մենք քեզ սպասում ենք։ Նորից։ Հայաստանի բնությունն աննկարագրելի գեղեցիկ է, հյուսիսից հարավ լանդշաֆտային բազմազանությունը ուղղակի գերող, բայց եթե դուք լեռների սիրահար եք ու բարձունքները կանչում են ձեզ, ապա անպայման այցելեք Վայոց ձորում գտնվող այս պահպանվող տարածքը, արփա պահպանվող լանդշաֆտը եւ հիացեք վեհությունից շունչը կտրող ահա այսպիսի տեսարաններով։
Հյուսիսի եւ հարավի փարթամ անտառային տեսարաններից հետո այստեղի չոր տափաստանային լանդշաֆտները հետաքրքիր, բոլորովին այլ զգացողություններ են առաջացնում։ Տեղանքն ունի հարուստ բուսական եւ կենդանական աշխարհ, շատ են հազվագյուտ տեսակները, որոնցից շատերը ցավոք վտանգված են ու հատուկ պահպանության կարիք ունեն։ Ու եթե ցանկանում եք տեսնել ժայռերը մագլցող բեզոարյան այծերի, հետևել գորշ արջերի խաղին կամ այլ կենդանատեսակների իրենց բնորանում, ապա արփա պահպանվող լանդշաֆտը լավագույն վայրերից մեկն է։ Լանդշաֆտի հպարտությունն իհարկե ընձառյուծն է, որն արդեն տարիներ շարունակ բնակվում է այս տարածքում, հաճախ էլ տեսանկարահանվում լանդշաֆտում տեղադրված տեսախցիկներով։ Ու այս ամենի ամբողջությունը բնական հարստությունն ու միաժամանակ մարզի հարուստ պատմամշակութային հուշարձանները, քարանձավների ու բնության գեղատեսիլ վայրերի բազմազանությունը պահպանվող տարածքում զբոսաշրջային ծառայությունները զարգացնելու հիանալի պայմաններ են ստեղծում։ Միջնադարյան հոյակերտ հուշարձանը նորավանքը զբոսաշրջիկների այցելության ամենասիրված վայրերից մեկն է։ Բայց նորավանքը այս բարձրությունից եւ բոլորովին այլ դիտանկյունից տեսնել քչերն են փորձում։ Իսկ իրականում կա հրաշալի արշավային երթուղի, որտեղից բացվում են աննկարագրելի գեղեցիկ բազմաթիվ տեսարաններ։ Կարմիր ժայռերի գեղեցկությամբ կարող եք հիանալ հատկապես մայրամուտին, երբ լեռների ետևում թաքնվող արևն իր շողերով ամբողջությամբ բոսորագույն է ներկում տարածքը։ Լանդշաֆտում զբոսաշրջային բազմաթիվ ծառայություններ են մատուցվում։ Կարող եք ընտրել արշավային երթուղին ըստ ձեր նախասիրության, կան ձիերով, ամենագնացներով կամ հետիոտն արշավներ։ Տարբեր բարդության երթուղիները հնարավորություն կտան վայելել բնապատկերները, տեսնել դարերի պատմություն ունեցող հուշարձաններն ու բնակատեղիները, իրականացնել կենդանա եւ թռչնադիտարկումներ։ Օրինակ, կենդանասերները շատ սիրում են ամաղուի երթուղին, որն էլ հատկապես արժևորվում է բեզոարյան այծերին տեսնելու հնարավորությամբ, հաճախ անգամ անզեն աչքով կարելի է հետևել այս գեղեցիկ էակներին։ Կան արահետներ, որոնք հեշտությամբ հաղթահարելի են, կան դեպի լեռներ վերխոյացող արահետներ, սուր զգացողությունների տեր արշավորդների համար։ Կարճ ասած, յուրաքանչյուրը կգտնի վայրի բնությունը վայելելու եւ դարերի պատմության հետ շփվելու իր տարբերակը։ Եղեգնաձոր քաղաքի սկզբնամասում գտնվում է արփա պահպանվող լանդշաֆտի տեղեկատվական կենտրոնը։ Այստեղից համակարգվում են տարածքի պահպանության աշխատանքներն ու կազմակերպվում այցերը, մատուցվում զբոսաշրջային ծառայություններ, այդ թվում հենց կենտրոնի հարևանությամբ տեղակայված հարմարավետ տնակներում կարող եք գիշերել կամ առավել մոտ գտնվելով բնությանը գիշերն անցկացնել վրանում, իսկ վաղ առավոտյան դիմավորել գեղեցկագույն լուսաբացը։ Եթե ձեր սիրտը լեռներում է ու սարերը կանչում են ձեզ, ապա անպայման այցելեք արփա պահպանվող լանդշաֆտ։ Էկոհամակարգերի պահպանության համար կարևոր ահա այսպիսի հրաշալի մի տարածք ու վայելեք Հայաստանի չքնաղ բնության այս տպավորիչ հատվածի ամբողջ գեղեցկությունը։ Venus Electronic խանութ սրահներում սպասվում են զովացնող զեղչային տեղումներ, օտորակիչներ, սառնարաններ, սառցարաններ, Venus, հասցրեք գնել, մանրամասների համար venus.am կամ 077 581 777։ Ավելացնում ենք ինտերնետի արագությունը։ Նրանք կատարեցին։ Ավելացնում ենք ալիքների քանակը։ Ավելացնում ենք րոպեները եւ շարժական ինտերնետը դարձնում ենք անսահմանափակ։ Ավելի արագ ինտերնետ տանը, ավելի շատ հեռուստաալիքներ եւ Be-Free Unlimit, նոր կոմբո եւ կոսմո փաթեթներում։ Team Telecom Armenia, միացիր նորին, միացիր թիմին։
Ողջույն, ես Դիանա Մարտիրոսյանն եմ, կինոքննադատ եւ լրագրող, ով 10 տարուց ավել աշխատում է մեդիա ոլորտում։ Չնայած իմ Facebook-յան եւ Instagram-յան էջերից պարզ երևում է, որ ես ավելի շատ ֆիլմեր եմ դիտում, քան զբաղվում ֆիզիկական ակտիվությամբ, հազարավոր հայ օգտատերերին դա չխանգարեց հավատալ կեղծ լուրերին եւ մտածել, որ ես զբաղվում եմ մարտարվեստով։ Վերջերս անհայտ ծագում ունեցող սկզբնաղբյուրը հայտնել էր, որ Դիանա Մարտիրոսյան անունով Մոսկվայաբնակ հայուհին ծեծի է ենթարկել 3 ադրբեջանցու։ Որոշ Facebook-յան էջեր եւ խմբեր սկսեցին տարածել այդ տեղեկատվությունը իմ Facebook-յան գլխավոր լուսանկարով, չենթադրելով, որ ես կապ չունեմ այդ ամենի հետ կամ գուցե անելով դիտավորյալ, որպեսզի հավաքեն էյֆորիկ լայքեր եւ դիտումներ։ Այս ամենից հետևություն միշտ ապեք հավատալ ցանկացած սենսացիոն տեղեկատվության, որը տեսնում եք սոցցանցերում։ Համեմատեք, վերլուծեք, մտածեք, որքանով է լուրը արժանահավատ։